հավասար բիզնես գաղափարներ եւ դրանք հանելու շուկա։ Ստեղծվել են կամ ինովացիոն կենտրոններ, կամ ինչպես մեր դեպքում է ինովացիոն ինկուբատոր, որի հիմնական գործառույթն է աջակցել բիզնես գաղափարների, բիզնես թիմերին իրենց արտադրանքի, իրենց պրոդուկտի ձևավորմանը։ Դա հնարավոր դարձավ Erasmus+ ծրագրի շրջանակներում ներկայումս ուսանողները բավական ակտիվ են։ Իմանալով ինովացիոն մրցույթի մասին, իմանալով անելի, ինովացիոն ինկուբատորի մասին հավաքվեցինք հենց ստեղ, գաղափարը եկավ փողոցում կատարվող խառնաշփոթներից, որ վերանորոգման համար քանդում են ամբողջ փողոցը, գտնեղ վնասված խողովակները ու տենց լիքը այլ խնդիրներ։ Այդ իսկ պատճառով որոշեցինք ստեղծել մի ռոբոտ, որը կարողանա հեշտացնել այդ process-ը ու խողովակները ներսից հետազոտելով տրամադրի բավականին մեծ ինֆորմացիա։ Այս հենց այդ սարքի պրոտոտիպն է, ինքը ճկուն կառուցվածքի միջոցով կարողանում է փոխել իր չափերը ու տարբեր տրամագիծ ունեցող խողովակների միջով անցնել։ Ռոբոտով մասնակցեցինք տեղական փուլին, այսինքն Հայաստանի թիմերի հետ մրցեցինք եւ զբաղեցրեցինք առաջին տեղը ու հնարավորություն տրվեց, որ մասնակցենք Իսպանիայում կայանալիք մրցույթին, արդեն միջազգային փուլին, այնտեղ մասնակցում էին 8 երկրներ, այնտեղ լիքը բիզնեսմենների լսեցինք, շատ փիչեր լսեցինք ու նոր գիտելիքներ ձեռք բերեցինք եւ բիզնեսի ուղղությամբ, եւ մարքեթինգի, եւ տեխնիկական ուղղություններով։ Մեր համալսարան դարձավ հայաստանյան ոնց որ համակարգող համալսարանը ու ծրագրի արդյունքներից բուհը մեր շատ գոհ է։ Արդյունքում բուհը ունի ստրուկտուրա իր մեջ, ինքը իրենով ստեղծել է մի հատ կառույց, որը կոչվում է նորարարությունների եւ ձեռներեցության աջակցման կենտրոն, այսինքն կառուցվածքային բարեփոխում, սա մեկ։ Երկրորդ ունենք աշխատողով պատասխանատու այդ կենտրոնի համար։ Մենք շատ մեծ ամբիցիաներ մեր առաջ դեռ չենք դրել, մենք այս պահին ուզում ենք այդ մշակույթը ներդրվի, կրեատիվ երեխեք են շատ, դիզայներներ, ճարտարապետներ, ինժեներներ, ստեղծվում է այդ միտքը, ուզենք թե չուզենք կա։ Արդյունահանման արդյունքում բավականաչափ մեծ ծավալների, ես կասեի միլիարդավոր խորանարդ մետրերի հասնող տուֆաթափոններ են առաջացել, որոնք ոչ մի կերպ չի սպառվում շինարարության մեջ, ոչ մեկ չի օգտագործում դա։ Կոնկրետ այս լաբորատորիայում արդեն նախնական նմուշներ ունենք պատրաստված առանց ինչ-որ գույն ավելացնելու, կոնկրետ պիգմենտ նկատի ունեմ, ստանում ենք բնական քարին համարժեք, նույնիսկ որոշ դեպքերում ավելի բարձր ֆիզիկա-մեխանիկական հատկություններով արհեստական անցեմենտ քարանյութեր։ Innocence ծրագրի համակարգող պարոն Հովհաննիսյանը մեզ տեղեկացրեց, որ կարող ենք մասնակցել ստարտափի եւ պետք է խումբ ստեղծենք։ Innocence-ի կողմից կազմակերպված մրցույթին մեզ շատ մեծ օգնություն ցուցաբերեց համալսարանում Innocence-ի հենց կենտրոնը, մենք ասենց ասած տրեյնինգներ անցանք, որը մեզ շատ օգնեց, նոր գիտելիքներ ձեռք բերեցինք, որ մենք հենց ինքներս մասնագետներ ենք դառնում, այսինքն երեխեքը մասնագիտությամբ շինարարներ են, ես ճարտարապետ, մենք մեր տեսանկյունից, մեր մասնագիտության տեսանկյունից ցույց տվեցինք ակտուալություն, արդիականությունը, նյութի օգտագործման, ինչքան ինքը պրակտիկա, ինչքան ինքը հիմա օգտագործել է ոչ միայն Հայաստանում։ Ներկայումս մենք մասնակցում ենք Ֆիլիպ Մորիս կազմակերպության կողմից կազմակերպված մրցույթին, արդեն հաղթահարել ենք առաջին փուլը եւ ուզում եմ ասել, որ այդ ծրագրի շրջանակներում մենք կարող ենք ավելի բարձրաձայնել մեր բնապահպանական խնդիրները եւ հետագայում ինձ թվում է ավելի մարդիկ կհետաքրքրվեն այդ խնդրով եւ մեզ կաջակցեն խնդրի լուծման համար։
Բարի օր, բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շատ ուրախալի է ձեզ տեսնել բոլորին այսօր։ Մենք արդեն մոտավորապես 2 տարի չենք հանդիպել, քանի որ վերջի տեղեկատվական օրը մենք կազմակերպել ենք 2 տարի առաջ, 2019 թվականին։ Մեր այսօրվա միջոցառումը նվիրված է Erasmus+ 7-ամյա նոր շրջափուլին 2021-2027 թվականների եւ մրցույթը արդեն նոյեմբերի 24-ին հայտարարված է Եվրոպական հանձնաժողովի կողմից եւ մեր բոլոր գործընկերները տարբեր երկրներում իրանք ինչպես որ մենք կազմակերպում են այս հանդիպումները բացատրելով, հասնելով, հարցերին պատասխանելով, բայց ինչպես որ դուք մեզ էլ է պետք նույնպես ժամանակ, որ մենք կարողանանք այն բոլոր հատվածները, ինչ որ վերաբերվում է մեզ, հա, եւ ֆինանսավորվում է մեր համար, որ մենք կարողանանք տիրապետենք։ Մենք արդեն Վար Գուկասյանի հետ, մենք հիմա մեր գրասենյակի կողմից երկուսով ենք հանդիսանում, դուք գիտեք, որ այս տարի Էդիթ Սողոմոնյանը, ում հետ որ բոլորդ երևի ծանոթ եք, ինքը հիմա աշխատում է Teach for Armenia, իսկ մեր Անի Թորոսյանը բալիկ է սպասում շատ շուտով, եւ մենք հիմա երկուսով ենք։ Մենք արդեն եղել ենք Վանաձորում, Գյումրիում եւ Գորիսում եւ հանդիպել ենք ձեր գործընկերների հետ։ Մենք հույսով ենք, որ հետաքրքրությունը շատ մեծ է եւ ուսանողների կողմից եւ պրոֆեսորը դասախոսական կողմից, համալսարանների կողմից։ Ուզում եմ ասեմ, որ անպայման ինչ որ հնարավոր է, մենք պետք է անենք, որ կարողանանք, ինչքան որ համագործակցություն կարող ենք ապահովենք տարբեր ուղղություններով, որ դա լինի։ Դուք բոլորդ ունեք այս համակարգը, դա, այսօրվա ծրագիրը, մենք մոտավորապես մինչև 4:30 կունենանք պրեզենտացիաներ, հետո մի քիչ կհանգստանանք եւ կշարունակենք։ Դուք պետք է հասկանաք, որ մենք չենք կարողացել առավոտից իրիկուն հավաքելով, պատմելով իրականացնենք այդ մեր հանդիպումները, ամեն ինչը կա, մենք պրեզենտացիաներ նույնպես ունենք եւ ճիշտ ասած հունվարին մենք պատրաստվում ենք մեծ բուհեր այցելենք, որ կարողանանք նույնպես ինչքան որ հնարավոր է այդ տեղեկատվություն հաղորդենք, հա, մեր գործընկերներին։ Մենք ուզում ենք, որ մի այլ ձևով համալսարանները աշխատեն, ոնց որ թե շատ հաճախ բուրգերի նման են, որ մի քանի հոգի ընդհանրապես ծրագրին ծանոթ է, հետաքրքրված է, բայց այդ պոտենցիալը, որը մենք ունենք ամեն մի համալսարանում, անշուշտ, մենք այդքան էլ շատ չենք օգտագործում։ Մենք ավելի շատ գուցե պետք է աշխատենք, որ ամեն երկրորդը, լավ, չեմ ասում առաջինը, ամեն երկրորդը բուհում, որ կարողանա հասկանա, թե Erasmus+ ծրագիրը ինչ հնարավորություններ ունի եւ ինչպես կարելի է դիմել եւ ինչ է տալիս այս ծրագիրը մեր երկրի, մեր բարձրագույն կրթության եւ ոչ միայն բարձրագույն կրթության ոլորտի։ Հիմա ողջունի խոսք, մենք ճիշտ ասած այսօր սպասում ենք, որ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը լիներ կամ տեղակալները, բայց տեղակալները Հայաստանում չեն այսօր եւ ճիշտ ասած ստացվեց այդպես, որ Ռուբեն Թոփչյանը 5 րոպե առաջ իմացանք, որ եղել էր իր մոտ ուրեմն վիրահատություն, ինքը շատ լավ է, ինքը հիմա լավ է իրեն զգում եւ ինքը մտածում էր, որ ինքը կարողանա այսօր գա, բայց հասկացավ, որ չէ, դեռ թույլ է, չի կարող։ Ամեն ինչ նորմալ է, մի անհանգստացեք եւ ինքը շատ մեծ բարևներ բոլորին մաղթեց։ Մեծ հաճույքով ուզում եմ խոսքը տրամադրել Հայաստանում Եվրամիության դեսպանության համագործակցության բաժնի ղեկավար պարոն Ֆրանկ Հեսին։ Խնդրեմ։
It's this. Thank you for coming to this event today for Erasmus Plus. Let me start by saying I was one of the first students that actually benefited from Erasmus. Long time ago, I went to France at the time, had a very good time. And since then, I have been in love with the Erasmus program. So I'm happy to be here today. The European Commission has adopted the first. Okay, is better now? Okay, sorry for the interpreter. No, I hope I do a better job now. So the European Commission has adopted the first annual work program of Erasmus Plus for 2021 to 2027 with a budget of 26.2 billion euro. If you compare this to the amount that we had for the years 2014 to 2020, that's nearly doubling it, because then we had 14.7 billion. So, and the amount of 26.2 billion will be complemented by another 2.2 billion euro from the EU's external instruments. The budget allocated to the new program shows the high importance that the EU gives to education, to youth, and lifelong learning. The new Erasmus Plus program is covering 33 countries, but the international dimension goes up to 140 countries, and it will fund learning mobility and cross-border cooperation projects. It will also seek to be even more inclusive and to support the green and digital transitions in our societies. And it will also support the resilience of education and training systems in the face of the pandemic. The main elements of the new Erasmus program are as follows. There is, first of all, inclusive Erasmus Plus, which provides enhanced opportunities to people with fewer opportunities, including people from diverse cultural, social, and economic backgrounds, and people living in rural and remote areas. The second new program is Digital Erasmus Plus. And what does it do? It aims to accelerate the digital transition of education and training systems. The third program is Green Erasmus Plus, which includes actions that are in line with what we call the European Green Deal. So it's about making the world overall greener. And this program will offer financial incentives to participants using sustainable modes of transport, just as an example. The first call for proposals, as we have just heard, has just been published. Any public or private body active in the fields of education, training, youth, and sports can apply for funding according to the call's requirements. And let me just say one thing which is often not known, especially among university staff. It's not just a program for lecturers and students, it's also a program for administrative staff of the universities. So your accountants, your managers of the universities, they can also benefit from it. So the strands which are open for the Eastern Partnership are as follows. Mobility of individuals in the field of higher education with two options, international credit mobility and the so-called Erasmus Mundus joint master programs, where you can obtain a full diploma from at least 3 universities. Erasmus Mundus design measures, that is new. You have capacity building in higher education, I just mentioned that. Then something which I think is also very important for this country, capacity building in vocational and technical training. So it's not just universities or higher education institutions, but also professional training can be supported. You have Jean Monnet activities, so activities that are about studies on Europe and the EU. And there are also now, because of COVID, we have virtual exchanges. Let me say that I have been waiting very impatiently for the call to be published finally. But the delays have basically 2 reasons. One is that our overall programming exercise has been delayed, and then of course COVID. So people have been struggling to deal with this. But in any case, I encourage you to look at, study the opportunities that you will hear about today, and that you apply. And before applying, I really trust you also to try to reach out to partner universities in the EU, also in the region, before you submit an application. And I wish you a very nice afternoon. Thank you. Thank you so much. Շնորհակալ ենք։ Մենք ունենք գուցեև ավելի շատ ժամանակ, որ կարողանանք
այդ պրեզենտացիաներով առաջ շարժվել, որտեղ շատ կարևոր է, որ դուք կարողանաք ընդհանրապես հասկանաք ինչ նորություններ ունի Erasmus+ ծրագիրը։ Ես խնդրում եմ այստեղ կան, նայեք, մոտ մի 5-6 տեղեր, հա, դուք եթե ուզում եք առաջ եկեք, որ կարողանաք եւ լավ լսեք եւ տեսնեք, խնդրեմ, եկեք մի քիչ ավելի մոտ։ Կողքից։ Ես գուցե հանեմ եւ այդպես շարժվեմ, որ մի քիչ ավելի ազատ ինձ գամ։ Բոլորդ երևի թե բոլորը գիտեն, որ Erasmus+ ծրագիրը աջակցում է կրթության, ուսումնառության, երիտասարդության եւ սպորտի։ Բոլոր ուղղությունները չէ, որ մեզ համար են, օրինակ սպորտի բնագավառը դեռ փակ է, մենք չենք կարող դիմել օրինակ այս բնագավառով։ Աջակցում է նախագծերին, տալիս է կրթաթոշակներ, դուք շատերը ձեզանից գիտեք դա նորություն չի, աջակցում է ծրագրային այդպիսի մոտեցման եւ տալիս է մեծ ֆինանսավորում ոչ միայն Եվրամիության անդամակցող երկրներին, բայց դրանից դուրս, հա։ Դա նորություն չի, դուք շատ լավ գիտեք, քանի որ այս ծրագիրը արդեն երկրորդ փուլն է, որ սկսվել է։ Ինչպես պարոն Հեսա ասեց, այո, 2014-20 թվականներին առաջի փուլի ժամանակ այս ծրագիրը ունեցել էր 14.7 միլիարդ։ Հիմա արդեն դարել է 26.2, այդ 7 տարվա ամյա, հա, այդ ամբողջ, ուրեմն այդ 7 տարիների համար 26.2 միլիարդ եվրո է ունենալու այս ծրագիրը։ Եվ կարևոր է, որ նոր փուլը ինքը ունի նորություններ, բայց հիմնված է առաջի փուլի 2014 եւ 20 եւ դրանք ովքեր որ արդեն ունեցել են ծրագրեր կամ ծրագրերի մեջ են, իրանց համար այդպիսի մի շատ մեծ տարբերություն չկա, բայց հասկանալի է, որ տարբերությունները կան եւ մենք դրա մասին այսօր կխոսենք։ Եվ ծրագիրը դարել է ավելի միջազգային։ Ովքեր են պատասխանատու, Եվրոպական հանձնաժողովը, որը որոշում է ռազմավարություն, բյուջեն եւ առաջնահերթություններ։ Իսկ կրթության եւ մշակույթի եվրոպական գործադիր գործակալությունը, որը նույնպես գտնվում է Բրյուսելում, մեծ հաստատություն է, որը տեխնիկապես իրականացնում է այս ծրագիրը։ Մենք մի փոքր ուշ կծանոթանանք տիկին Լուչիա Ջանինի հետ, որը մեր այսպես ղեկավարն է, հա, եւ ինքը պատասխանատու է Ուկրաինայի, Ադրբեջանի եւ Հայաստանի երեք երկրների համար։ Նոր տերմինաբանությունն է մեր մոտ։ Եթե մենք առաջի փուլի ժամանակ ասում էինք program countries, ծրագրային երկրներ եւ partner գործընկերներ, հա, տեսնում եք, հիմա արդեն այդ կապույտով նշված այդ երկրները իրանք ընդհանուր հաշվով 33 են, 27-ը Եվրամիության անդամակցող երկրներ եւ երրորդ այդպես են կոչվում այդ 6 երկրները՝ Նորվեգիան, Սերբիան, Մակեդոնիան, Լիխտենշտայնը, Իսլանդիան եւ Թուրքիան, որոնք նույնպես տալիս են մեծ ֆինանսավորում եւ աջակցում են այդ ծրագրին մեծ, որը իր ընթացքը ունի։ Այդ 33 երկիր, ուրեմն 27-ը անդամակցող երկիր են, հա, Եվրամիության եւ այդ 6-ը երկրներ ասոցիացված ծրագրին Erasmus-ին, ասոցիացված։ Իսկ
դեղինով տեսնում եք ինչ մեծ հա անգրկուն ծրագիր է, որը բոլոր երկրների հետ է աշխատում, բոլորս մենք հանդիսանում ենք որպես երրորդ երկրներ ոչ ասոցիացված այս ծրագրին։ Ճիշտ կլիներ, որ դուք ընդհանրապես տեսնեք եւ ծանոթանաք այդ ռեգիոնների հետ, որոնք օգտվում են այս ծրագրից։ Մի քանի ռեգիոնները ձեզ շատ լավ ծանոթ են։ Առաջին ռեգիոնը դա Բալկաններն են եւ Բոսնիա-Հերցեգովինան, Ալբանիան, Մոնտենեգրոն եւ Կոսովո, մենք իրանց հետ էլ կարող ենք ծրագրեր իրականացնենք, հա, որպես պարտներ երկիր, որպես ոչ ասոցիացված այս ծրագրի հետ։ Երկրորդ ռեգիոնը դա մենք ենք, դա 6 երկիրն է՝ Հայաստանը, Վրաստանը, Ուկրաինան, Մոլդովան, Բելարուսը եւ Ադրբեջանը։ Երրորդը դա միջերկրածովային, այնտեղ 10 երկիր են ընդգրկված, 4-րդը Ռուսաստանն է, 6-րդը Կենտրոնական Ասիան, ինչու եմ նշում հենց այդ ռեգիոնները, որովհետև այնտեղ կան ազգային Erasmus+ գրասենյակներ եւ եթե մեզ պետք է գտնել համալսարաններ, կազմակերպություններ, մենք դիմում ենք մեր գոլեգաներին, ավելի արագ է դա ստացվում, ավելի հարմար է դա։ Բայց Եվրոպական հանձնաժողովը տարբեր ուրիշ ռեգիոններում եւ երկրներում ուրեմն հաստատելու է, այսպես ասած, information focal points, հա, այդպես է կոչվում հիմա երևի այդ մարդը կամ այդ գրասենյակը, որը նույնպես դա լինի Չինաստանում կամ Հնդկաստանում կամ Արգենտինայում, նայած հա տարբեր երկրներում, բայց նույնպես պատասխանատու կլինեն այնտեղ նույնպես։ Այդ 26.2 միլիարդ եվրոն ունի այդ international դա, հա, միջազգային մի մաս, հա, եւ եթե 2014-20 թվականներին դա 1 միլիարդ 800 միլիոն էր, հիմա արդեն այդ 7 տարվա համար 2.2 միլիարդ եվրո է տրամադրվում այս բոլոր 12 ռեգիոններին։ Ու եթե մենք տեսնենք եւ համեմատենք նախկին փուլը այս փուլով մեր արևելյան հարևանության երկրների համար, այդ ռեգիոն 2-ը, բայց երկրներ, որտեղ որ մենք էլ ենք, մենք ունենք նույն բյուջեն 215 միլիոն եվրո այդ 7 տարվա համար։ Մենք ուրախ ենք, որ ոչ ման չի փոխվել, ներքև չի իջել, լավ կներ, որ ավելի շատ լիներ այդ գումարը, բայց այդքանը։ Եթե տեսնեք Միջին Ասիան, մի քիչ փոքրացրել են բյուջեն, բայց Բալկանները 1.5 մոտավորապես անգամ ավելացրել։ Ռուսաստանը նույնը 114 միլիոն ունի այս 7 տարվա համար։ Իսկ եթե տեսնեք Սաբսահարա Աֆրիկա, դա մի նոր որոշում է Եվրոպական հանձնաժողովի, որ այս երկրների հետ, աֆրիկական երկրների հետ ավելի համագործակցություն, ավելի բուրն ընթանա եւ այդ զարգացումները նույնպես։ Եվ տեսեք, որ 2.2 միլիարդը 86 մոտավորապես տոկոսը գնում է բարձրագույն կրթության ոլորտին։ Այնտեղ կա եւ միջին մասնագիտական ոլորտ, եւ սպորտը, եւ երիտասարդությունը։ Հիմա ինչ նորություններ մենք ունենք այստեղ եւ այն ինչ որ ձեզ շատ լավ, շատերի ձեզ շատ լավ ծանոթ է։ Ուրեմն միջազգային կրեդիտների շարժունություն մենք բոլորս գիտենք, որ իրականացվում է արդեն քանի տարի, մոտ մի 30 համալսարան Հայաստանից, որը ընդգրկված է այդ համագործակցության։ Ինչ որ մի փոփոխություններ կան, բայց ոչ շատ, մենք դրա մասին երկու խոսքով կասենք։ Erasmus Mundus համատեղ մագիստրական ծրագրեր եւ Erasmus Mundus նախագծեր։
նախագծեր դա նոր ուղղությունն է եւ այսօր ավելի ուշ մենք կունենանք առանձին պրեզենտացիա։ Կարողությունների զարգացում բարձրագույն կրթության ոլորտում շատ լավ ծանոթ եւ նորություն կարողությունների զարգացում միջին մասնագիտական ոլորտում։ Եվ մենք ճիշտ ասած շատ մեծ գնահատական ենք տալիս այդ համալսարաններին, որոնք այդ քոլեջներ ունեն եւ իրանք կարող են այդ քոլեջներին օգնեն, աջակցեն, եւ ծրագիր գրենք, հույսով ենք, տեսնենք ինչպես կստացվի, բայց մենք մեզ համար, մեր օֆիսի համար դա նորություն է եւ մենք երբևիցե իրենց հետ չենք աշխատել, մենք պետք է սկսենք մենք բոլորովս, որտեվ արդեն բարձրագույն կրթության ոլորտը քիչ թե շատ փորձություն ունի եւ հասկացողություն ունի, թե ինչ է իրենից ներկայացնում կարողությունների զարգացում, բայց այս ոլորտը դեռ ոչ, դրա համար դրա վրա պետք է աշխատենք։ Ժան Մոնե գործողությունները, եւ վիրտուալ փոխանակումները։ Այդ վիրտուալ փոխանակումների մասին այսօր Վարդը կպատմի ավելի ուշ։ Այդ bilateral, երկխոսություն, այսպես ասած, այդ միջազգային կրեդիտային շարժունությունը, ինչ ուզում եմ ձեզ ասել, նույնը ուսանողների համար եւ պրոֆեսորադասախոսական կազմի եւ ադմինիստրացիայի համար, իրենց համար եւ դասավանդելու համար կարող են այդ կատարեն եւ վերապատրաստման ուսանողները բակալավրիատ, մագիստրատուրա եւ ասպիրանտները նույնպես այդ շարժունության մեջ են, բայց արդեն 2 ամսից, ոչ թե 3 ամսից, ինչպես որ նախորդ փուլում էր, բայց արդեն 2 ամսից մինչև 12 ամիս եւ այդպիսի մի մոտեցում կա, որ 5-ից մինչև 30 օր հնարավոր է blended education։ Իրանք կարող են սկսեն իրանց տանը, իրանց երկրում on-line կուրսեր, հետո արդեն ֆիզիկապես արդեն լինեն շարժունության մեջ կամ եթե իրանք պետք է ունենան 6 ամիս կամ չգիտեմ 4.5 ամիս իրանց շարժունությունը, դա կարող է լինել ամենավերջում։ Արդեն ինչպես պետք է այդ կարգավորեք երկու համալսարանների միջոցով։ Ու շատ կարևոր մի նորություն։ 40%-ը, եւ դա մինիմումն է, այդ համագործակցության ուրեմն բյուջեն պետք է գնա այդ ուսանողներին, որոնք ունեն սահմանափակ կարողություններ։ Նոր այդպիսի մի մոտեցում է Եվրոպական հանձնաժողովի եւ սա շատ կարեւորվում է եւ երևի թե երևի կարևոր ուղերձը բոլոր համալսարաններին, որոնք իրականացնում են կամ ուզում են իրականացնեն, որ դուք կարող եք մշակել այդպիսի մի ուրեմն կանոններ, որտեղ որ լինեն այդ սահմանապակ, կարողությունները ինչ է, որտեղ դա շատ լայն հասկացողություն է, դրա հետ պետք է ծանոթանաք, ավելի լավ ուսումնասիրեք, հասկանաք եւ այս մի հղումը ձեզ պետք է որ օգնի, որ դուք կարողանաք ավելի ճկուն հանդիսանաք, ավելի ճիշտ քայլեր անեք, որ կարողանաք այդ ուսանողներին, որոնք ունեն սոցիալական, տնտեսական, առողջական տարբեր խնդիրներ, եւ իրանք ընդգրկեք այդ շարժունության մեջ։ Դա շատ կարևոր է եւ արդեն հիմա մենք ձեզ խորհուրդ ենք տալիս, որ դրա վրա աշխատեք, որ ինչ որ մի կանոնադրություն, ինչ որ մի սկզբունք լինի։ Շատ լավ կլիներ, որ մեր երկիրը ունենա բարձրագույն կրթության ոլորտում, ունենա այսպիսի մի մոտեցում։ Ես ճիշտ ասած շատ ուրախ եմ, որ այսօր ոչ միայն համալսարանների ներկայացուցիչները կան, բայց նույնպես եւ հասարակական կազմակերպությունների
չգիտեմ բիզնեսից որևէ մեկը եկել է թե ոչ, ոնց որ թե ոչ, բայց մենք ամեն ինչը պետք է անենք, որ այդ տեղեկությունը լինի ոչ միայն հասանելի համալսարաններին, բայց նույնպես ձեր գործընկերներին, հույսով ենք, որ այդ գործընկերները ոչ միայն համալսարաններն են, հա, ոչ միայն ինստիտուտներն են, ակադեմիաներն են, բայց նույնպես այդ ինդուստրիան, հա, ինչպես որ ասում ենք, բիզնես ոլորտը, ձեռներեց ներկայացուցիչները եւ այլն եւ այլն։ Համատեղ մագիստրական ծրագրեր, դրա մասին շատ չխոսենք, որևէ մի հայկական բուխ երբևիցե այդ համատեղ մագիստրական ծրագրերում չէր ընդգրկվել, դա շատ, այսպես ասած, ինտեգրված, շատ հեղինակավոր, հա, ծրագրեր են եւ պետք է շատ ու շատ աշխատել եւ լինել ոչ միայն տեսանելի, բայց որակը այդպիսի բարձր լինի, որ կարողանան եվրոպացիները ձեզ նույնպես ընդգրկեն այդ համագործակցության մեջ, կոնսորցիումի մեջ։ Բայց այս մի ծրագիրը նախագծերը Erasmus Mundus նախագծերը հենց այդ ձեզ տալիս են հնարավորություն, որ դուք կարողանաք պատրաստել ձեր համալսարանը համատեղ մագիստրական ծրագրերին։ Եվ մենք շատ հույսեր ունենք, որ ձեր համալսարանները անպայման կսկսեն այդ գործունեությունը, որ կարողանաք դուք մի քանի գուցե տարի անց կամ էլ շատ ավելի շուտ կարողանաք լինել մի կոնսորցիումի մեջ եւ իրականացնել համատեղ մագիստրական ծրագրեր։ Դրա մասին ավելի մանրամասն կլինի։ Ժան Մոնե գործողությունները նույնը այն ինչ որ եղել է նախկինում, կարելի է մշակել մոդուլներ եւ դա պետք է լինեն 40 ժամից ոչ պակաս կամ եթե ուզում եք ամբիոնտ ստեղծեք 90 ժամից ոչ պակաս Ժան Մոնեն դա եվրոպական ինտեգրացիայի մասին է եւ եթե 10-20 տարի առաջ եվրոպական հանձնաժողովը ավելի շատ տալիս է հնարավորություն տնտեսագետներին, իրավագետներին մշակել այդպիսի մոդուլներ, կուրսեր, ծրագրեր եւ այլն, արդեն մի քանի տարի է, որ ամբողջ բոլոր ուրեմն բնագավառները բաց են, դա լինի ագրարային բնագավառ կամ մշակույթի բնագավառ, ամեն ինչը բաց է եւ եվրոպական ինտեգրացիայի հետ կապված գործընթացները, որոնք ընթացել են Եվրամիությունում, ուրեմն մեզ համար դա որպես հետազոտություն պետք է լինի եւ դասախոսություն, հա մենք կարող ենք շնորհավորել Եվրազիայի միջազգային համալսարանը, որովհետև իրանք են հաղթել մոդուլ ծրագիրը, շնորհավորում ենք ձեզ, դա դժվար է հաղթելը, որովհետև դա ոչ թե բյուջեն, դուք դիմում եք ոչ թե այդ բյուջեի, որը նախատեսված է ինչ-որ մի ռեգիոնին, մեր ռեգիոնին, դա բաց է եւ պետք է շատ բարձր միավորներ ստանալ, որ կարողանաք անցնել եւ ստանալ այդ ֆինանսավորումը։ Մենք հունվարին մեր էքսպերտների հետ Կրիստինա Գևորգյան եւ Աննա Ֆարաստյան-Կինայի հետ անպայման ձեզ կհրավիրենք ձեր գոլեգաներին, ովքեր որ գրել էին կամ ուզում են գրեն ծրագիր այդ տրեյնինգի եւ այդ կոնսուլտացիայի, որ կարողանանք նույնպես դիմել։ Պետք չի հուսահատվել։ Մենք գիտենք, որ շատերը մի քանի հոգի այստեղից, որոնք արդեն առաջի տարին չէ, որ փորձում են ու չի ստացվում, բայց պետք է նորից փորձել եւ նորից դիմել։ Շատ ուրախացան վրացի գործընկերները, որովհետև հիմա Վրաստանում առաջի անգամ այդ կենտրոնն է, գերազանցության կենտրոնն է լինելու Erasmus Ժան Մոնեի ծրագրով
Եվ կա հնարավորություն այդ ցանցային այդպիսի մի ծրագիր ունենալ։ Վիրտուալ ուրեմն փոխանակումների մասին մենք այսօր կխոսենք, դա շատ հետաքրքիր ծրագիր է եւ մենք շատ ենք ուզում, քանի որ մենք այսօր հավաքվել ենք այստեղ, լինի այդպիսի մի կապ համալսարան եւ հասարակական կազմակերպություններ, որոնք տրեյնինգներ են անում երիտասարդության համար, հա, ջահելների համար, այստեղ թիրախը այդ ջահելությունն է մոտավորապես 13 տարեկանից մինչև 30 տարեկան եւ տրեյներներ պետք է լինեն, որոնք ձևավորում են խմբեր մեր համալսարանում, մեր համալսարանների համար է, հա, որ այդ ունակությունները կոմունիկացիայի, soft skills, հա, փափուկ հմտությունների, միջ մշակույթային, հա, այդ հարաբերությունների վրա աշխատել, որ այդ երիտասարդությունը կարողանա ավելի վստահորեն իրենց զգա, երբ որ արդեն մտնում է աշխատաշուկա եւ այլն եւ այլն։ Ուրեմն դուք գիտեք, որ ամեն մի ծրագիրը ունի դիմող, ապլիկանտ, եւ պարտնյոր։ Կա մեկը, որը այդ մի համալսարանը, այդ մի կազմակերպությունը, որը իր վրա է ամբողջ պատասխանատվությունը վերցնում կոնսորցիումի կողմից կամ bilateral, հա, այդ հարաբերություններից, եւ եթե տեսնեք մեր ռեգիոնը շատ ու շատ այդ ոլորտային ոլորտներում կարող է լինել եւ որպես ապլիկանտ, ինչպես որ մենք կանք, օրինակ այդ կարողությունների զարգացման ծրագրերում, Ժան Մոնե գործողություններում, բայց միայն միջազգային կրեդիտային շարժնության մեջ մենք պարտնյոր ենք, որովհետև դուք գիտեք, միայն մեր եվրոպացիները կարող են դիմեն, միասին պետք է աշխատել նախագծի վրա անպայման, եւ իրանք են դիմում, իրանք դիմում են ոչ թե Բրյուսել գործադիր գործակալությանը, բայց դիմում են իրենց ազգային գործակալությանը։ Եվ որպես պարտնյոր մենք վիրտուալ նախագծերի մեջ նույնպես ոչ որպես ապլիկանտ, բայց պարտնյոր։ Դա նոր ուղղություն է, գուցե տարիներ անց մենք նույնպես հնարավորություն կունենանք որպես ապլիկանտ դառնանք։ Ինչու եմ դա շեշտում։ Երբ որ դուք որպես դիմող եք հանդիսանում, ուրեմն դուք պատասխանատու եք լինում այդ գործի եւ արդյունքների եւ ամեն ինչը պետք է անեք, որ ստացվի այդ գործը, դա շատ հետաքրքիր փորձառություն է եւ ուզում եմ շատ գովեմ կամ ասեմ շնորհակալություն այդ համալսարաններին, այդ մարկանց, որոնք վերցրել են իրենց վրա այդ պատասխանատվությունը, հա։ Մենք ունենք Արևիկ Օհանյան, Արայիկ Նավոյան, հա, երևի, Տերեզա Խեչոյան նույնպես որպես Այո, Ռայիսա Ավետյան, հանդիսանում եմ որպես կոորդինատորներ, որպես ապլիկանտներ, հա։ Մենք հույսով ենք, որ ավելի կշատանան այդ մարդիկ, որոնք իրանց վրա են վերցնում այդ պատասխանատվությունը, եւ շատ ուրախ եմ այսօր տեսնել Վալենտինա Գրիգորյանին, որը եւ Տեմպուսում եւ Erasmus Plus ծրագրերում շատ մեծ դեր էր խաղում Ագրարային համալսարանի կողմից եւ շատ մեծ գործ է արել, մինչեւ հիմա այդ կապերը կան։ Ժողովրդյան կապերը դա երևի 90%-ն է ձեր հաջողության։ Անպայման ինչքան հնարավոր է շփվեք իրար հետ։ Ինչքան որ կարող եք, մի սպասեք, որ մենք կամ որևէ մեկը ձեզ ուրեմն կհրավիրի որևէ միտեղ, նույնպես այդ ինիցիատիվան, այդ նախաձեռնությունը վերցրեք ձեր վրա եւ այդ մարկանց հետ շփվեք, խոսեք, քննարկեք, գաղափարների փոխանակում արեք, դա շատ կարեւոր է այս ծրագրերում, հա, եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս դա լինի տարածաշրջանում, դա լինի եվրոպական կողմի հետ, բայց դա շատ կարեւոր է։
Ուրեմն այդ deadline-ները, վերջնաժամկետները, եթե տեսնեք Erasmus Mundus-ի համատեղ մագիստրական ծրագրերը ամսի 16-ն է փետրվար, կարողությունների զարգացում դա 17-ն է, վիրտուալ նախագծերը 22-ին փետրվարի եւ սեպտեմբերի 20-ին է, կրեդիտների շարժունությունը 23, Ժան Մոնեն մարտի 1 եւ միջին մասնագիտական կարողությունների զարգացումը ամսի 31-ին մարտի։ Փետրվարը ահա որ ծանր է ու տեսնում եք որ կողքի են այդ վերջնաժամկետները ու մենք հասկանում ենք որ ձեզ համար շատ ու շատ դժվար կլինի, որտեվ եթե դուք կուզենաք տարբեր ծրագրերում լինեք եւ որպես պարտնյոր կամ որպես ապլիկանտ, դա շատ մեծ ժամանակ պետք է տրամադրվի ձեր կողմից, բայց ել եմ ասում, անպայման ստեղծեք ձեր համալսարաններում, անպայման այդ քրիտիկական մասան, звучит грубо, но тем не менее, այդ մարդկանց խմբերը, որոնք հասկանում են, կարողություններ ունեն, իրանք հասկանում են անգլերեն եւ իրանք մոտիվացված են, մոտիվացրեք իրենց, հա, ձեր վրա ամեն ինչը մի վերցրեք, շատ դա կարևոր է ասել, որովհետեւ պոտենցիալը կա, մենք համոզված ենք, մեծ հաստատություններ մենք ունենք, ու ստացվում է, որ 2-3 հոգի, որոնք ծանոթ են, գիտեն, լավ հասկանում են, բայց ուրիշները, մենք լավ հասկանում ենք ձեզ նույնպես, որ շատեր ասում են, ոչինչ, Պողոս Պողոսյանը կանի, մեզ կասի, ամեն ինչը կբացատրի եւ այլն, դե այդպես չպետք է աշխատի, եթե մենք ունենք ակադեմիական հանրություն, ուրեմն դա պետք է ուրիշ ձևով ընթանա եւ մարդիկ իրանք իրանցով պետք է մտնեն այդ ամեն ինչի մեջ, կարդան, հետաքրքրվեն, փորձեն եւ անպայման նույնպես կհաղթեն, բայց այդ զարգացումը որպես մասնագետ գրելով ծրագիր, դա շատ մեծ ունակություն է։ Դրա համար տվեք իրանց այդ հնարավորությունը։ Ուրեմն կարողությունների զարգացման հետ կապված ուզում եմ ասել, որ մենք ճիշտ ասած վաղը պատրաստ ենք ժամը 3-ին խոսել այդ ուղղության մասին, բայց ճիշտ ասած նախարարության հետ ենք մենք պայմանավորվում, որ հունվարին դա անենք, ավելի, այսպես ասած, online-ված, որևէ միտեղ հանդիպենք տնօրենների հետ, քոլեջների, բայց վաղը մենք պատրաստ կլինենք, եթե որևէ մեկը ձեզանից հետաքրքրվի եւ այդ համալսարանները, որոնք ունեն քոլեջներ, եթե այս հղումով, որը կա, վաղը ժամը 3-ին կլինի online ֆորմատով, մենք անպայման կխոսենք այս ծրագրի մասին։ Դա ամենակարևոր ուղեցույցն է, մենք այսօր բերել ենք մի քանի հատ, բայց ճիշտ ասած երևի վերջի անգամ ենք տպելու դա եւ հետագայում նույնպես հաջորդ տարի եւ հետագայում, որովհետեւ այն ամենը, որ ինչի մասին մենք արդեն սկսել ենք խոսել, շրջակա միջավայր եւ այլն, տեսեք, ահա որ մեծ ուղեցույց է, դա կա էլեկտրոնային տարբերակ, միշտ էլ կա տարբեր բոլոր եւ անդամ երկրների լեզուներով, կարող եք եւ ֆրանսերեն նայեք, եւ գերմաներեն, եւ հայերեն չկա, մենք չենք թարգմանում դա, դրա համար այն ինչ որ կա, խնդրում եմ դուք կարդացեք, բայց պետք է հասկանալի լինի, դա եւ Եվրամիության համար է, եւ այդ ռեգիոնների համար է, հա, մեզ համար է։ Դա չի նշանակում, որ սկզբից մինչև վերջ դուք պետքա կարդաք։ Դուք պետքա կարդաք այն, ինչ որ վերաբերվում է այս ուղղություններին, որտեղ որ մենք ֆինանսավորում ունենք եւ կարող ենք գրել ծրագրեր մեր գործընկերների հետ այդ 33 երկրների եւ տարածաշրջանի հետ կապված։ Հիմա վաղը եթե վրացի գործընկեր ռուս կամ
կամ չգիտեմ Բալկաններից ձեզ տա ձեզ ընկրկի ինչ որ մի ծրագրի մեջ անպայման բոլոր հարցերը պետք է շատ լավ ուսումնասիրեք ու հասկանաք թե ինչ է իրենից ծրագիրը ինչին է վերաբերվում եւ ինչպես ձեր համալսարանը այս ծրագրից ինչ կստանա, հա, ինչ կունենա։ Դա ամենակարևոր բանն է, հա, որ դուք կարողանաք կարդալ այն ինչ որ վերաբերվում է կոնկրետ ուղղություն։ Դա լինի կարողությունների զարգացման հետ, կրեդիտային շարժունության ժանոնե եւ այլն, բայց ամեն ինչը այստեղ գրված է եւ պետք է հետեւել մի քանի անգամ կարդալ եւ դրա հետ ծանոթանալ։ Դա ավելի շատ ինֆորմացիա ունեցող ուրեմն այդ ռեսուրսներն են, կարող եք նույնպես հետևել։ Մեր գործընկերները գործադիր գործակալության այս օրերը լավ չարչարվեցին, ասեմ ձեզ, որ մոտավորապես նոյեմբերի վերջ, դեկտեմբերի սկիզբ իրանք on-line սեսիաներ են ունեցել մի քանի անգամ, ամեն ինչը բացատրելով, ամեն ինչը ասելով, դրա համար դուք կարող եք նույնպես գործադիր գործակալության վեբկայքում նույնպես գտնել այդ սեսիաների ձայնագրությունները կամ download անել իրենց ուրեմն պրեզենտացիաները, որ ավելի լավ պատկերացնեք, թե ինչ է։ Erasmus+am մեր վեբկայքն է, քանի հոգի են ընդհանրապես հետևում մեր Facebook-յան էջը։ Հա, շատ լավ, շատ լավ, մենք նույնպես Twitter-ում ունենք մեր տեղը, եթե հարցեր կան, շատ ուրախ կլինեմ պատասխանել, որտեղ մենք հետո շարունակում ենք, հա, կխոսենք կարողությունների զարգացման ծրագրերի մասին։ Խնդրեմ, եթե հարցեր կան, դեռ չկան երևի, հա։ Գնանք առաջ։ Ուրեմն, կարողությունների զարգացում Պարսագույն կրթության ոլորտում քանի հոգի են ընդհանրապես ընդգրկված եղել այս տիպի ծրագրերում, քանի հոգի։ Ահա, դա մոտ երևի 1/3-ը, երևի թե, հա, թե ավելի շատ։ Դա շատ ճանաչված եւ երևի ասեմ թե բազային ուղղություններից մեկն է կարողությունների զարգացում, որովհետեւ ինքը տալիս է հնարավորություն համալսարանի այդ բազան ստեղծել կարողությունների։ Միևնույն է թե ինչ ոլորտն է, ինչ սկզբունքային այդպիսի մոտեցում է, բայց այն որ դուք 2 կամ 3 տարվա մեջ դուք անցնում եք վերապատրաստումներ, դուք կապեր եք հաստատում, դուք ավելի շատ շփվում եք ձեր եվրոպացիների հետ, այլ ուրիշ գործընկերների հետ, եւ դառնում եք, դուք եք դառնում, հա, տրեյներ, կարող եք դառնալ, հա, ավելի լավ եք ուսումնասիրում ոլորտը, ավելի լավ հասկանում, թե ինչ տենդենսներ կան իր զարգացմանը, դա փաստորեն այդ ծրագիրն է, հա, այդ հնարավորությունն է։ Նույն, ուրեմն բոլոր այդ ռեգիոնները նույնպես ընդգրկվածություն ունեն եւ մենք կարող ենք շփվել տարբեր ռեգիոնների հետ, բայց դա պետք է շատ լավ հիմնավորել։ Ինչու դուք ուրիշ ռեգիոնների համալսարանների հետ եք ուզում համագործակցել։ Երկու խոսքով ասեմ, քանի որ մենք պատկանում ենք արևելյան գործընկեր երկրների ուրեմն այդ տարածքին 6 երկիր, հա, Ուկրաինա, Բելարուսիա, Մոլդովա, Վրաստան, Ադրբեջան, Հայաստան, 6 երկիր, այդ առաջի փուլում 2014-20 թվականից այս 6 տարվա ընդհանուր այս երկրները ունեցել են 127
ծրագրեր 127 Եվ եթե մենք առաջ ասել ենք համատեղ joint project, համատեղ ծրագրեր, հիմա մենք տերմինաբանությունը փոխել ենք։ Բայց այդ 127 ծրագրերում Հայաստանը ստացել է 30 ծրագիր։ Եվ մենք երրորդ տեղում ենք, դեռ երրորդ տեղում ենք գտնվում Ուկրաինայից եւ Վրաստանից, հա։ Հույսով ենք, որ էլի այդ երրորդ տեղը կզբաղեցնենք, ունենալով շատ ծրագրեր եւ համագործակցություն, բայց պետք է շատ ու շատ աշխատենք։ Այդ 30 ծրագրերից 16-ը արդեն փակվել են 3 տարվա ընթացքեր իրանց մոտ, բայց 14-ը դեռ աշխատում են, COVID-ի պատճառով 3 տարին դարձել է 4 տարի, դրա համար կան, որոնք նոր են սկսել, այս տարի առաջի տարին է, եւ շատերը դեռ երկրորդ տարում են կամ երրորդ տարին է։ Ուրեմն այս ծրագրի այդ ուղղության ամենակարևոր սկզբունքը մենք պետք է շատ լավ հասկանանք, որ այդ համագործակցությունը այդ 33, հա, երկրների հետ շահառուն մենք ենք, ոչ թե իրենք, մենք ենք, որովհետև իրենք այս ծրագրերում չեն ստանում տեխնիկական աջակցություն, մենակ մենք ենք ստանում, հա, որևէ մի կոմպյուտեր, լեփթոփ, որևէ մի պրոյեկտոր եւ այլն, իրենք չեն ստանում այդ համագործակցություն, մենակ մենք։ Մեզ համար է այդ տրեյնինգների շարանը եւ մշակումը արվում մեր համալսարանների ներկայացուցիչների համար, ոչ թե իրանց։ Իրանք անում են մեզ համար։ Դրա համար շահառունները մենք ենք ու մենք պետք է մեր կարիքներից ելնելով հասկանանք ինչ է մեզ հարկավոր եւ ինչ համագործակցություն մենք կարող ենք ունենալ եւ անպայման մեր ֆոկուսը պետք է լինի այդ առաջնահերթությունները, որոնք պետք է լինեն մերը եւ համահունչ դարձնենք Եվրամիության առաջնահերթությունների հետ։ Կոնտեքստը ընդհանուր ծրագրերը միտված են որակը բարձրացնելու մեր համալսարանների համապատասխանությունը, հա, այդ կարիքների եւ ինչու ենք ուզում այդ համագործակցությունը իրականացնել, ինչ է մեր նպատակը։ Եվ քանի որ մենք ապրում ենք մեծ մարդահրավերներով, հա, լի հասարակության մեջ այդ աշխարհում, այս տիպի ծրագրերը տալիս են նոր հմտություններ, նոր հասկացողություն, ինչպես կարող ենք ավելի ճկուն դառնալ կամ ավելի ճիշտ ձևով այդ մարդահրավերին կարողանանք անդրադառնալ, հա, քանի որ համագործակցությունը միշտ մեզ հզորացնում է, ավելի դարձնում է, ավելի, այսպես ասած, մեր գործողությունները ավելի հասկանալի եւ ավելի մտածված։ Եվ այդ ներառական սկզբունքը, այդ հասանելիությունը բարձրագույն կրթության անպայման եւ արդար լինելը նույնպես պետք է նույնպես, այսպես ասած, դրան հետևել։ Ուրեմն ծրագիրը նույնպես անդրադառնում է արդիականացմանը բարձրագույն կրթության ոլորտի, այդ համագործակցությունը եւ Եվրոպայի հետ եւ տարածաշրջանի հետ նույնպես մեզ հզորեցնում է, շատ կարեւոր է ճիշտ ղեկավար դառնալ, հա, ձեր համալսարանի եւ ընդհանուր համակարգի կառավարման բոլոր մեթոդները շատ ստեղ կարեւոր են եւ իննովացիան, հա, այդ նորարարական կրթության նոր սկզբունքները այստեղ շատ կարևորվում են, որ դրա մասին էլ պետք է անպայման մտածել եւ հասանելիությունը բարձրագույն կրթության ոլորտի, որը նույնպես ազդում է այդ սոցիումի վրա, սոցիալական կյանքի եւ հարաբերությունների վրա։ Հիմա նորությունները
Տիկին Ջանինին անպայման դրա մասին կխոսի, բայց մենք եթե առաջ ասել ենք joint projects, համատեղ ծրագրեր, հա, ստրուկտուրային ծրագրեր, հիմա արդեն դա մի այլ ուրիշ սկզբունքային մոտեցում է, նույնպես առաջնահերթությունները նոր են, բյուջետային նոր էլի սկզբունքներ եւ այդ funding and tender opportunities portal նոր հարթակ գոյություն ունի, որով դուք կաշխատեք եւ կստեղծեք ձեր նախագծերը։ Դա նոր պորտալն է, պետք չի վախենալ ընդհանրապես, դա պետք է ընդհանրապես դրա մեջ մտնել, նայել, տեսնել, հետաքրքրվել, ուսումնասիրել եւ հետո ամեն ինչը կլինի հասկանալի։ Ուրեմն առաջի ուղղությունը այդ կարողությունների զարգացման դա ավելի շատ այն համալսարանների համար է, որոնք ոչ մի անգամ չեն ընդգրկվել համագործակցության մեջ, կամ ֆակուլտետների նույնպես, կամ այդ ամբիոնների, որոնք ոչ մի հմտություն չունեն, հա։ Նույնպես դա այդ ռեգիոնալ համալսարանների նույնպես ընդգրկումը պետք է լինի, բայց ասեմ, որ բոլոր մեր համալսարանները, քանի որ փոքր երկիր է, բոլոր համալսարանները ունեն այդ ծրագրերի մեջ ընդգրկվել են եւ ընդգրկված են, բայց միևնույն է, իրանք ինչքան որ կարողանան ավելի շատ աշխատեն, այդքան էլ լավ։ Հիմա երկրորդը ավելի շատ դրանց համար է, որոնք արդեն ունեն ինչ-որ մի զարգացում, բայց կոչվում է համագործակցություն տրանսֆորմացիայի համար, հա։ Դրա մասին մի քիչ ավելի բան կխոսենք, եւ երրորդը դա կառուցվածքային ռեֆորմների հետ կապված ծրագրերը, ինչ որ նախկինում նույնպես եղել է եւ այստեղ նախարարությունները կամ հաստատությունները, որոնք կառավարում են բարձրագույն կրթության ոլորտով, այստեղ պետք է անպայման լինեն։ Եվ ամենա այսպես ասած թանկարժեք համագործակցությունը դա այդ երրորդն է, կառուցվածքային ռեֆորմները մինչև 1 միլիոն եվրոյի 800,000-ից մինչև 1 միլիոն համագործակցությունը, հա, կոնսորցիումի միջոցով։ Ուրեմն այդ ուղղվածությունը առաջինը նորից եմ ասում, որ դա նոր, այսպես ասած, ոչ փորձ ունեցող համալսարանների մասին է։ Մենք ունենք պետական համալսարաններ, որոնք ոչ մի անգամ համագործակցություն չեն ունեցել։ Ու շատ եմ խնդրում դրանց, ովքեր որ կգրեն ծրագրեր, եթե կարող եք ֆիզկուլտ ինստիտուտին կամ մեր թատրոնի եւ կինոյի ինստիտուտին նույնպես, հա, ընդգրկել այդ համագործակցության մեջ, նայած ինչ խնդիր եք դուք դնում, դա էլ պետք է քննարկել, պետք է հասկանալ ինչ եք անելու, որ իրանք կարողանան որպես նորեկներ լինեն կոնսորցիումի անդամ։ Ուրեմն այստեղ պետք է նույնպես ընդգրկված լինեն այդ մարդիկ, որոնք ունեն ավելի քիչ հնարավորություններ, հա, սահմանափակ հնարավորություններ ծրագրերին մասնակցելու։ Այս ծրագրերի մեջ շատ կարևոր է միջազգայնացման, հա, խնդիրներ դնել եւ այդ ուղղությունը տանել, որտեվ այս համալսարանները ոչ մի անգամ չունենալով այդ փորձը, իրանց համար դա մեծ խնդիր պետք է լինի, որովհետև այնտեղ գուցեև չկան այդ մարդիկ, որոնք կամ անգլերեն գիտեն կամ որևէ մի ուրիշ գերմաներեն, ֆրանսերեն չեն կարող հաղորդակցվեն, այդքան ազատ չեն, կարող է եւ միջազգային օֆիսներ էլ չունեն կամ շատ թույլ են։ Եվ այդ սոցիալական այդ ներառության խնդիրները նույնպես պետք է դնենք։ Ուրեմն համալսարանները ռեգիոնալ կամ երևանյան միևնույն է փորձ ունեցող, ովքեր կարող են, հա, մասնակցել։ Եվ եթե խոսենք մենեջմենտի հետ կապված, կառավարման հետ կապված, հա, ասեցի այդ բոլոր քայլերը, ինչ որ վերաբերում են օրինակ ուսանողներին, այդ ծառայությունները զարգացնել, որոնք նպաստում են ուսանողների
ավելի մտածված, ուրեմն այդ մասնագիտացված, հա, մասնագիտության հետ կապված, հա, ուրեմն այդ քայլերին, որ իրանք կարողանան իրանց գտնեն շրջանավարտ դառնալու, որ իրանց համար այդ կողմնորոշումը ավելի հասկանալի լինի, հա, իրանց ոլորտում, իրանց մասնագիտության մեջ։ Միջազգային հարաբերությունների, հա, դեպարտամենտը ինչքանով մենք շատ ուրախ ենք, որ այս տարիներ շարունակ բերեցին դրան, որ շատ ու շատ մեր համալսարաններում հզորացան այդ միջազգային կենտրոնները, դեպարտամենտները մեր համալսարաններում, բայց գիտեք ինչ, երևի թե ավելի շատ պետք է հզորացնենք, որովհետև կան համալսարաններ, որտեղ որ 7-8 հոգի են աշխատում, կան համալսարաններ, մեծ համալսարաններ, որ 2-3 հոգի են, որ շատ քիչ են, հա, եթե դուք շարժունակությունն եք ապահովում համալսարանի ուսանողների եւ դասախոսների, դա մեկը պատասխանատու է մենակ ուսանողների համար, մեկը պատասխանատու է մենակ դասախոսների համար, մեկը պատասխանատու է թե ինչպես մեծ ծրագրեր իրականացնել եւ այլն, այդքան տարբեր խնդիրներ կան, այդքան այդ ունակությունները պետք է զարգացած լինեն, հա, որտեղ մենք շատ լավ հասկանում ենք, որ բոլոր դրանք, ովքեր որ հիմա նստած են այստեղ եւ այդ օֆիսների ներկայացուցիչներ են, այստեղ երևի թե 1-2-3 հոգի եթե ձեր կողքը աշխատեն, ավելի կհասցնեք անել ձեր գաղափարները կարողանաք իրականացնել, հա, միշտ քիչ է, որտեղ գործերը շատ ու շատ են։ Ուրեմն որակի հետ կապված, եթե դուք կարող եք նույնպես կենտրոնանալ այդ ուսումնական ծրագրերի, որ ավելի short programs, հա, ավելի կարճատև ծրագրեր լինեն, հա, եւ ուսանողների համար, գուցե եւ դասախոսների համար, եւ չպետք է մոռանալ, որ ադմինիստրացիան եւ պրոֆեսոր դասախոսական կազմը նույնպես վերապատրաստումների շատ է սպասում, հա, իրանց պետք է անընդհատ այս ցիկլը լինի համալսարանում, այդ մեխանիզմը պետք է աշխատի, որտեղ նոր բաներ են դուրս գալիս, հա, արդեն չեմ ասում smart, բոլոր այդ ինովացիոն, այդ տեխնիկան, որ պետքա տիրապետել, բայց դուք գիտեք ձեր համալսարաններում որ տոկոսն է ընդհանրապես տիրապետում, եթե 10-20% լինի, երևի արդեն լավ է, բայց պետք է ամեն ինչը անել, որ ավելի լավ հասկանան, հա, քանի հոգի օրինակ պրեզենտացիա են օգտագործում, հա, վերջի այո 5 տարվա, 10 տարվա մեջ ավելի շատ ու շատ, բայց գուցե եւ ջահելությունը ավելի ճկուն է, ավելի բաց է, ավելի ունակ է, հա, բայց պետք է անպայման աշխատել, այդ տրեյնինգները պետք է լինեն համալսարանի ներքո, դրա մասին էլ անպայման մտածեք, ինչ ծրագիր կարող է լինի, որ որակը եւ որակը ուսումնական ծրագրերի բարձրացնելու։ Այո, հարց կարող եք միկրոֆոնը իրոք է, սպասեք։ Հենց այս ձեր ասած օրինակի հետ կապված եւ հենց ձեր բերած օրինակի հետ կապված եւ հիմնական սկզբունքը, հա, որ ներառականությունը։ Ասենք դուք համեմատեցիք այսպես սերունդները, որ երիտասարդները գուցե ավելի ունակ են։ Ասենք կարա ծրագիր օրինակ լինի ու հարցս հետեւյալն է, այդ ներառականության հստակ չափանիշներ կան, որ այս ծրագրի շրջանակում պետքա դրանցով առաջնորդվենք ծրագիրը մշակելիս եւ ձեր բերած օրինակի հետ կապելով, ասենք գուցե պետքա համասան հզորացնելու համար, ուժեղացնելու համար այդ ավելի ավագ սերնդի ներկայացուցիչներին ինտեգրելու համար ինչ որ ծրագիր մշակվի, արդյոք դա կհամարվի ներառականության մասով։ Այո, անշուշտ կարող է նույնպես այդպես էլ լինի, այդպիսի մի մոտեցումը, որովհետև դա շատ
շատ մեծ հարց է, ընդհանրապես մեծ դժվարին հարց է մեր համալսարաններում, հա, որովհետև այդ resistance-ը, այդ ոչ ընդունելը, դա շատ մեծ է մեր համալսարաններում, որ չեն ուզում նորարարական այդպիսի մի սկզբունքներին հետևել եւ հետաքրքրել, բայց իրանց հետ պետք է աշխատել։ Եթե չեք աշխատում, ընդհանրապես ոչ մի բան, ոչ մի տեղից դա չի վերևից չի իջնելու, հա։ Դրա համար այդպիսի մի չգիտեմ վերապատրաստումներ անպայման պետք է լինեն։ Օրինակ Երևան պետական համալսարանում արդեն բավականին վաղուց, ես չգիտեմ ինչ փորձ ունեք դուք, բայց մոտավորապես մի չեմ հիշում երբ, բայց մոտ մի 8 տարի առաջ, թե 10 տարի առաջ իրանք ուրեմն դասախոսներին անպայման իրանք մի քանի տարվա մեջ պետք է 30 կրեդիտ ունենային։ Ուրեմն այդ կրեդիտները միևնույն է, իրանք համալսարաններում, համալսարանից դուրս այդ կրեդիտները ստանում են, հա, ինչպես որ ուսանողները։ То есть իրանք վերապատրաստումներով պետք է անցնեն եւ նույնպես այն ինչ որ մենք նույնպես նախաձեռնում ենք, օրինակ on-line մի քանի անգամ, չգիտեմ ով է ընդգրկված եղել, օրինակ ես հիմա պետք է տամ Լուսինե Ֆոլջյանի անունը, քանի որ ինքը եւ Աննա Գևորգյանը երեք ուրեմն այդպիսի մի աշխատանքային հանդիպումներ են անցկացնել մեր եվրոպական պարտներների հետ։ Առաջինը դա հենց inclusive education, շատ հետաքրքիր ներառական ուրեմն այդ աշխատանքային մի փորձ էր մի օրվա ընթացքում եւ 3 օր խոսում էին ուրեմն որակավորումների շրջանակի մասին պարոն Վոլկերի հետ։ Դա փաստորեն էլի վերապատրաստումն է, բայց հիմա մենք այդ հնարավորությունները ունենք, մենք դա արել ենք, բայց համալսարանները իրանց մոտ ներքո, հա, իրանք ինչպես են կազմակերպում դա, որովհետև մենք գիտենք է պոլիտեխնիկական համալսարանում այդպիսի մի սկզբունք կա, բայց հասկանալի է, որ որակը այդ տրեյնինգների, հա, որտեղ շատերի հետ մենք խոսել ենք, մենք գիտենք այդպիսի մի մոտեցում, որը հետաքրքիր չի, մի օր, 2 օր գնում ենք, հետո ոնց որ թե այդքան էլ չենք ստանում ինչքան որ մենք պետք է որ ստանանք, հա։ Դե այդ ամենը հենց այդ պատրաստության կամ այդ բանի մասին է, որ մեր համալսարաններում շատ քիչ տրեյներներ մենք ունենք, տրեյներները ավելի շատ բիզնես ոլորտում են, իրանք գիտեն ինչպես պետք է օրինակ այդ տրեյնինգը անցկացնել։ Իսկ համալսարաններում մի այլ մոտեցում է, դրա համար ինչքան որ հնարավոր է մենք պետք է սովորենք եւ ավելի հմուտ դառնանք, որ կարողանանք ավելի ճկուն լինենք, ավելի հետաքրքիր լինենք եւ տրեյնինգները հետաքրքիր անցկացնենք։ Так. Ուրեմն երկրորդ սկզբունքը, շնորհակալություն հարցի համար, հետաքրքիր լավ հարց էր, հա, խնդրեմ եկեք այստեղ, կամ էլ հիմա մի րոպե, հայ։ Չի լսվում պետք է։ Մենք արդեն հարգելի գործընկերներ, մենք արդեն պատրաստել ենք բոլոր տեսանյութերը, ինչպես նաև պրեզենտացիաները այդ միջոցառման հետ կապված եւ կարծում եմ Erasmus Plus-ը կձետեղի այդ նյութերը կայքում եւ եթե դուք ունեք խնդիր բարձաբանելու թե որ խավերն են այսօր խոցելի, ինչպես մոտենալ այդ հարցին, այդ ամբողջ նյութը ձեզ անպայման կօգնի։ Մենք ճիշտ ասած ամեն ինչը տեղադրում ենք ինչքան որ մենք կարող ենք մեր եւ վեբկայքում եւ Facebook-յան էջում, հա, խնդրում եմ հետևեք, որտեվ լինում են կամ հղումներ, հա, կամ նույնպես վիդեո շարք, դա շատ նույնպես հետաքրքիր է, որ կարողանաք ավելի դրա մեջ հա մտնեք, ավելի շատ հասկանաք եւ ձեր հետագա քայլերը անել։ Ուրեմն ուղղություն երկրորդ, հա, համագործակցությունը
համագործակցություն տրանսֆորմացիայի համար։ Ուրեմն այստեղ շատ կարևոր է, որ մենք քանի անգամ արդեն ասել ենք եւ ասում ենք բիզնեսի ոլորտի հետ այդ մեխանիզմները ինչպես կարելի է ստեղծել եւ պետք է ստեղծել, որովհետեւ այդ ֆորմալ ձևական, այդ հարաբերությունները ոչ մի բանի չեն բերում։ Բիզնեսը այդքան էլ շատ հաճախ պատրաստ չի այդ երկխոսության համար։ Գուցե դուք ավելի շատ պատրաստ եք, բայց իրանց էլ պետք է նույնպես նույն այդ common language, նույն լեզվին իրանք պետք է տիրապետեն։ Բայց շատ հաճախ իրանք ինչու չեն ուզում խոսել եւ հարաբերվել համալսարանների հետ, որտեւ իրանք այդպիսի մի դիրք ունեն, որ միևնույնն է համալսարաններում այդ ճկունությունը չկա, ինչ որ վերաբերվում է մասնագիտական հարցերին, իրանք շատ հետ են եւ ինչ մենք անենք այդ համալսարանների հետ։ Ավելավ է մենք մեր կուրսերը առաջարկենք, ինչպես որ շատերը անում են, մենք մեր այդ խմբերը ձևավորենք եւ իրանց վերապատրաստենք մեր, այսպես ասած, աշխատանքի համար եւ հետո վերցենք, ինչպես որ սինոպսիս անում եւ այլն։ Եվ այդպես, ուրեմն համալսարանները այդ հարցով ուրեմն այսպես ասած հետ են մնում, այդ երկխոսությունը շատ կարևոր է եւ այս ծրագրերում եւ պրակտիկան եւ նոր մեթոդները, որոնք կարելի է կիրառել, այդ համագործակցության մեջ։ Նախ մենք ունենք ծրագիր եւ ուրախ եմ, որ պարոն Նավոյանը այստեղ է, որտեվ ինքն է այդ ծրագիրը կոորդինացնում, կոչվում է Work-based learning for jobs, ուրեմն ուսումը հիմնված աշխատանքի վրա, որ կարողանա այդ ուսանողը սովորելով եւ համալսարանում եւ այդ բիզնես հատվածում եւ այս ծրագրում դա բանկերի միությունն է ընդգրկված որպես այդ բիզնես պարտներ, որ իրանք կարողանան այդ ուսանողները արդեն լավ ծանոթանալ այդ միջավայրի հետ, որտեղ որ պոտենցիալ ձևով իրանք հետագայում կաշխատեն, այդպիսի մի կլինի բարձրագույն կրթության ոլորտում, այսպես ասած, ուղեցույց, որը անպայման նախարարության կողմից կհաստատվի եւ կլինի այդպիսի մի մոտեցում բոլոր համալսարանների համար։ Երկրորդ ծրագիրը, որը կոչվում է Flex Work-based Learning, իրանք նույնպես մոդելային այդպիսի ձևակերպում են երևի թե ստանալու իրանց համալսարաններում եւ Բրյուսելի պետական համալսարանը ընդգրկված այստեղ մի այլ ուրիշ համալսարաններ եւ մենք հույսով ենք, որ այս մոտեցումը կգնա առաջ եւ շատերը ձեզանից նույնպես այդպիսի մի ծրագիր կնախընտրի եւ կձևավորի, որտեղ որ համալսարանը բիզնեսների, ոչ միայն բիզնեսի մեկ, բիզնեսների հետ, արդյունաբերության ոլորտի հետ ավելի սերտ կապեր կարողանա հաստատի։ Մենք առանց դրա չենք կարող, որովհետև նայեք, եթե մենք խոսում ենք որակավորումների շրջանակի մասին, նույնը այնտեղ այդ հարցերը բոլորը էլի գալիս են դեմ։ Մենք անընդհատ ոնց որ թե նույն տեղում ենք, մենք հասկանում ենք արդեն 10 տարի է մեզ նույն բանը ասում են, ինչ համալսարանները փորձում են գնալ այդ ուղղությամբ, ինչ-որ բան ստացվում է, ինչ-որ բան չի ստացվում, բայց ծրագրերը հենց այս 3 տարվա ծրագրերը կարող են միտված լինեն հենց դրան, որ դուք կարողանաք այդ կապերը ճիշտ մեխանիզմներ ունենաք այդ համագործակցության։ Փորձեք դա։ Ես արդեն առաջ գնացի, Դե բարձրագույն կրթության ոլորտը հասկանալի է, անհատներ եւ այլն, եւ այստեղ ռեֆորմների հետ կապված, պետք է առաջընթաց լինի, այդ ինովացիաներ բարձրագույն կրթության ոլորտում եւ ուսումնական ծրագրերի մեջ եւ
գուցեև կառավարման հետ, հա, այդ օրինակ digital transformation, հա, այդ դա նույնպես պետք է բերի դրան, որ այդ ինովացիաները կլինեն։ Գիտեք, շատերը երևի ձեզանից ծանոթ են Printel ծրագրի հետ, որը հենց այդ դրա վրա է ուշադրությունը դարձրել այդ ուսման եւ դասավանդման միջավայրում ինովացիոն սկզբունքները ձևավորել։ Եվ մի քանի համալսարան մեր կողմից էին, Վրաստանի կողմից էին ընդգրկված եղել, արդեն ծրագիրը վերջացավ եւ մոտ մի 10 օր առաջ Yerevan պետական համալսարանը ուրեմն այդ կենտրոնի բացումը կազմակերպեց եւ բոլոր համալսարանները կարող են օգտվեն այս միջավայրից, որտեղ որ կլինեն եւ տրեյնինգներ եւ այդ դասախոսները, որոնք ուզում են վիդեոներ սարքեն, ավելի իրանց դասավանդման process-ը ավելի հետաքրքիր դարձնեն, իրանք կարողանան այնտեղ այդ վերապատրաստումները ունենան։ Ուրեմն այստեղ նույնպես ինչ է կարևոր, եթե մենք ասում ենք ինստիտուցիոնալ ռեֆորմները, ուրեմն այդ ինչպես է կառավարում համալսարանի ներքոմ, հա, կառավարման բոլոր մեխանիզմները ինչպիսինն են եւ ինչ ծառայություններ եք դուք ապահովում, որակի ապահովման process-ները ինչպիսինն են այդ ընթացքը, ինչքանով որակի ապահովման ինքը բարձր է, եթե տենց ասենք, եւ անպայման պետք է աշխատել ուրեմն հմտությունների վրա եւ կարողությունների վրա ադմինիստրատիվ, դասախոսական եւ տեխնիկական, ուրեմն այդ ոլորտների, հա, կառավարման կետերի վրա։ Իսկ ինչ որ վերաբերվում է այդ ձեռներեցության այդ մշակույթի, ասեմ, որ դա շատ կարևորվում է նույնպես, քանի որ զարգացնում է ուրիշ ձևով այդ հասկացողությունը այդ բիզնես ոլորտի հետ ինչպես պետք է աշխատել, օրինակ մենք ունենք մի ծրագիր, որը վերջացավ Smart ծրագիրն է, եւ հիմա Connect ծրագիրը, որը կարելի է ասել երկրորդ փուլն է այդ Smart ծրագիրը, որտեղ որ Մոլդովայի համալսարանն է ղեկավարում այս ծրագիրը, Բրյուսովի համալսարանը ընդգրկված է Վանաձորի պետական համալսարանը շատ եւ իրանք այդ միջավայր են ստեղծում, Գավառի պետական համալսարանը մինչեւ դա եղել ծրագրի մեջ, Smart ծրագրի մեջ, իրանք ձևավորում են այս միջավայրը, որտեղ որ ուսանողները, դասախոսները, ադմինիստրացիան նույնպես միասին եւ բիզնեսը իրանք ուրեմն վերապատրաստում են հասկանալով թե ստարտափները ինչ քայլեր պետք է, ինչ ուրեմն քայլեր պետք է անեն, որ այդ ստարտափները զարգացնենք, հա, եւ այդ ավելի ձեռնարկություններ կարողանան բացվեն, հա, մեր շրջանավարտները կարողանան բացվեն, որովհետև իրանք արդեն հասկանում են, թե այդ լոգիկան, այդ ձեռներեցության ինչպես է աշխատում։ Հիմա այս Connect ծրագրով շատ հետաքրքիր կուրսեր են, որոնցով անցնում են մեր դասախոսները 7-ից մինչև 9 շաբաթ Ֆինլանդիայի, Ռումինիայի, Բուլղարիայի, այլ ուրիշ երկրներից եկած ուրեմն այդ տրեյնինգները, որ իրանք ուսումնասիրում են եւ դրանով հետևում են։ Դե ուրեմն այս ծրագրերը 400,000-ից մինչև 800,000 են, էլի 2 տարի կամ 3 տարով են, նույնպես բարձրագույն կրթության հաստատությունները եւ անպայման այդ հարաբերությունները, փոխհարաբերությունները ինդուստրիայի հետ, բիզնեսի հետ պետք է ապահովել։ Ես արդեն դա անցել եմ։ Ուրեմն ինովացիայի հետ կապված ես արդեն խոսել եմ, ասել եմ, որ այդ պետք է մտնել անպայման այս ուրեմն բիզնես ոլորտի հետ կամ իրանց
մեջ ուսումնական ծրագրեր նույնպես իրականացնել, մշակել իրանց հետ անպայման, հա։ Էլի ձևական է շատ հաճախ մեզ մոտ ստացվում, որ համալսարանները անում են եւ դե ասում են դե մենք արդեն մեմորանդում ենք ունեցել արդեն բիզնեսի հետ եւ մենք ունենք այդ հարաբերությունները ոնց են ձևավորվում եւ ինչ ընթացք են ստանում, ինչ արդյունքներ մենք ունենք։ Շատ ու շատ ձևական այսպիսի մի մոտեցում է, հա, որովհետև պետք է շատ հստակ հասկանալ, ով ինչի համար պատասխանատվություն է կրում, ինչի վրա է աշխատում, դա ուսումնական հարցերի, ադմինիստրատիվ հարցեր են, տեխնիկական հարցեր են, որովհետև մեր գործընկերները գնում են Գերմանիա, չգիտեմ, Իտալիա կամ Իսպանիա եւ այլն, Շվեդիա, Ֆինլանդիա, իրանք տեսնում են ինչպես է այնտեղ զարգանում դա։ Եվ մենք պետք է հասկանանք մեր մոտ ինչ կարելի է զարգացնել եւ ինչպես։ Համար պետք է ամեն ինչը շատ, այսպես ասած, լուրջ, արագ եւ խելամիտ եւ որակով անել, որ մենք արդյունքներ շոշափելի ունենանք։ Երրորդը ռեֆորմները դա ընդհանուր ռեֆորմների հետ է կապված, թե ինչպես մենք կարող ենք նոր համակարգ ունենանք, ներառական համակարգ ունենանք, ինչին պետք է մենք ձգտենք, ինչպիսի այդ ռազմավարությունը կամ քաղաքականությունը բարձրագույն կրթության ոլորտի կարողանա էֆեկտիվ լինի, ինչ քայլեր պետք է անենք, ինչպիսի ֆինանսավորման հարցեր ենք դնում բարձրագույն կրթության ոլորտի, այդ fundraising-ը եւ այլն, ինչպես է դա իրականացվում, հա, ինչ փորձ ունեն եվրոպացիները եւ այլն։ Պետք է անպայման հետևել եւ ունենալ այդ սիներգիան Եվրամիության նախաձեռնությունների տարբեր ոլորտներում, այդ որոնք ընթացք ունեն Եվրամիությունում, հա, պետք է հետևել, պետք է նայել եւ համահունչ նույնպես իրանց հետ աշխատել։ Եվ այս ծրագրերը ստրուկտուրային, հա, այդ կառուցվածքային ռեֆորմների ծրագրերը իրանք բերում են նույնպես, որ նույն հարթակում նախարարությունների ներկայացուցիչները իրանց գոլեգաների հետ նույնպես կարող են համախմբվեն, փորձի փոխանակում ունենան եւ այստեղ շատ կարեւոր է, որ բոլոր դրանք, ովքեր որ կառավարում են բարձրագույն կրթությունով, եւ ես շատ ուրախ եմ, որ պարոն Կարեն Քերյանը այստեղ է, առաջի անգամ ենք մենք այսօր ձեր հետ ծանոթացել, բոկի նախագահն է, որ բոլոր դրանք, ովքեր որ կառավարիչ են հանդիսանում բարձրագույն կրթության ոլորտի նախարարությունը, ՎՈԱԿ-ը, հա, հաստատությունը, որ այս ծրագրերի մեջ ընդգրկվելով դուք ավելի շատ եք ստանում, կարողությունները նույնպես զարգացվում են, հա, համագործակցությունը եւ աշխատանքը միասնական բերում է դրան, որ ավելի տենդենսների հետ է ավելի լավ ծանոթանում եւ ուրեմն ինչպես այդ խնդիրները կարող եք լուծեք, որոնք գոյություն ունեն օրինակ մեր բարձրագույն համակարգում, հա, համագործակցությունը տարբեր կողմանի բերում է դրան։ Նախարարությունները, ես արդեն ասեցի, ով կարող է ընդգրկված լինի եւ այստեղ տարբեր ուրեմն որակի ապահովման հետ կապված եւ հավատարմագրման process-ների recognition, տարբեր ուրեմն եւ ամենակարևորը քաղաքականությունը ինչպիսին է, որտեղ շատ հաճախ մենք ուզում ենք հասկանանք մեր երկիրը ինչ կարևոր խնդիրներ ունի, ինչ որտեղ ենք մենք, ուր ենք մենք գնում, ինչ պետք է անենք, առաջնահերթությունները ինչպիսին են, համար 1, 2, 10, որ ինչ խնդիրներն ենք մենք լուծում։ Շատ հաճախ մենք այդ հարցերին չենք կարող այդ պատասխանը ունենանք։ Շատ հաճախ այդպես է լինում, հա։ Եթե չունենք այդ պատասխանների, այդ հարցերի պատասխանը, ուրեմն խաոտիկ ձևով ենք, ուրեմն գոյատևելու եւ այլն։ Ուրեմն գերակա ամենակարևոր
ուրեմն առաջնահերթությունները, շրջակա միջավայր, թվային տրանսֆորմացիա, միգրացիա եւ շարժունություն, կառավարում, խաղաղություն, անվտանգություն եւ մարդու զարգացում, դա շատ ընդհանուր են, բայց իրանք այսպես ասած սուպ բան ունեն սկզբունքներ եւ կայուն զարգացում եւ ինչպես են ձեր ուսանողները գործ ճարում ունենում երբ որ արդեն լքում են այդ հաստատությունը, հա, եւ աշխատանքի վերաբերյալ այդ բոլոր սկզբունքները, նույնը ինչ որ այստեղ կա, ես ուզում եմ ձեր ուշադրությունը գրավել այստեղ, ուրեմն այդ զարգացումը ինչպես պետք է լինի, ինչքան որ հնարավոր է, եթե դուք այդ սկզբունքային այդ STEM-ը, հա, science, technology, engineering, arts and mathematics, հա, այդ ուղղությունները STEM հասկացողությունը ավելի լավ ծանոթանաք կամ կիրառեք, արդեն չեմ ասում, դա կլինի ի նպաստ զարգացմանը ձեր համալսարանի եւ ձեր ուսանողների STEM, ուրեմն այդպիսի մի մոտեցում կա, որ դա պետք է զարգացնել եւ ինքը ունի իր լոգիկան եւ իր փիլիսոփայությունը եւ իր քայլերը։ Դրա համար եթե այդ ուրեմն զարգացումը կարող եք ապահովել ձեր եվրոպացիների հետ խոսել հենց այդ համակարգի մասին STEM կոչվածը։ Դե շատ բանի մասին ես արդեն խոսել եմ, չեմ ուզում նույն բանը ասեմ, բայց այդ ուրեմն արժեքների մասին, որ մենք պետք է մեր համալսարաններում նույնպես աշխատենք դրա վրա, որ մենք ակտիվ քաղաքացիներ դրսևորենք, հա, անպայման եւ ավելի այդ մարդկանց դրա վրա աշխատենք, որ ունենանք այդ policy makers, դրանք ովքեր որ այդ քաղաքականության հետ են հետո առնչվելու եւ զարգացնելու երկիրը։ Ուրեմն այս ծրագրերով շատ արագ, որտեղ Տիկին ջանին սպասում է մեզ, ուրեմն մենք ունենք ընդհանուր մոտավորապես 11 միլիոն մեր շրջանը, հա, տարածաշրջանը, այդ 6 երկիրը։ Մենք ունենք մոտավորապես այդքան գումար, ինչքան որ պետք է այդ strength առաջինի 5 մոտավորապես, հա, ծրագրեր, երկրորդը տրանսֆորմացիա, հա, համագործակցություն դեպի տրանսֆորմացիա 7 եւ այդ կառուցվածքային 3։ Ինչքան որ մենք կարողանանք ընդգրկվածություն ունենանք ծրագրերի մեջ Մոլդովացիների, ուկրաինացիների, Վրաստանի, Բելարուսի հետ այդքան էլ լավ եւ ամեն ինչը արեք, որ այդ կապերը կարողանաք շարունակեք կամ հաստատեք ձեր միջոցով, մեր միջոցով միևնույն է, բայց не упускайте ни одного шанса. Ինչ որ հա Ճիշտ է ասում Վարդը, որ Բելարուսյան ճիշտ ասած այս տարի եւ երևի հետագայում չգիտենք ինչպես է լինելու, Բելարուսը դուրս է հանված այդ համագործակցությունից, բոլորի մեջ չի, բայց այս ծրագրից այո, շնորհակալություն։ Բայց այդտեղ անպայման պետք է մտածել, որ մենք այլ ուրիշ ռեգիոնների հետ կարող ենք աշխատել, որոնք ունեն իրանց բյուջեն։ Հա, դա լինի Ռուսաստան, դա լինի Բալկաններ, դա լինի ասիական երկրներ, միջերկրածովային կարող ենք իրանց հետ աշխատենք։ Դրա համար միայն 15 չի, ավելի շատ է, եթե դուք կապեր կունենաք այլ ուրիշ երկրների հետ, ուրիշ ռեգիոններից, որոնք ունեն իրանց բյուջեն։ Ուրեմն կան մի քանի տիպի ծրագրեր, դուք շատ գիտեք, ազգային ծրագրեր, որտեղ որ մենք ունենք առնվազն 2 համալսարան տարբեր 33 այդ հա երկրից, օրինակ Ֆրանսիա, Գերմանիա եւ Հայաստան, կամ օրինակ Հունաստան, Իռլանդիա, Շվեդիա, Ֆինլանդիա եւ Հայաստան, հա, օրինակ եմ ասում, համալսարանները, բայց համալսարաններից պետք է առնվազն 2-ը լինեն,
երկուսը ինչպես որ առաջ, անպայման 2 համալսարան Հայաստանից։ Մինիմում, կարող է եւ 10 լինի, ինչպես որ արդոք ծրագրի մեջ է, ազգային ծրագիր 10 համալսարան կա այս ծրագրում։ Եթե դուք անում եք ռեգիոնալ համագործակցություն մի ռեգիոնում, կներեք, ազգայինը ես երևի ինչ-որ սխալ բան ասացի, ազգայինը երբ որ միայն Հայաստանն է եւ մեր որևէ մի եվրոպական երկրներ, համալսարաններ առնվազն 2 եւ 2 առնվազն Հայաստանից, բայց մենակ Հայաստանն է։ Եթե ռեգիոնալ համագործակցություն է տարածաշրջանային, լինի Հայաստան, Վրաստան, էլի մինիմում 2 համալսարան, համալսարանների կողքը կարող է լինի բիզնես, կարող է լինի հասարակական կազմակերպություններ, նախարարություն, նայած գաղափարից, նայած սկզբունքներից եւ այլն, եւ լինի նույնպես Վրաստան, կամ Մոլդովա, կամ եւ Ուկրաինա եւ Վրաստան օրինակ, ինչպես որ մենք շարունակում ենք էլի նույն ձևով ինչպես որ կա։ Եվ երրորդը, եթե միջ-ռեգիոնալ, multi-regional այդպիսի համագործակցություն է, օրինակ Ռուսաստանը պատկանում է ուրիշ ռեգիոնին, մենք մեր երկրները ուրիշ, կարող է լինի Ռուսաստանը եւ Ղազախստանը, Ռուսաստանը, Վրաստանը, Հայաստանը, 2 ռեգիոն, կամ էլ 3 ռեգիոն, օրինակ, չգիտեմ, Ալբանիա, Հայաստան, Ուկրաինա եւ, չգիտեմ, Սինգապուր օրինակ, բայց պետք է ամեն ինչը լավ ուրեմն հիմնավորել, եթե դուք ուզում եք օրինակ Չինաստանի հետ կամ Վիետնամի հետ համագործակցել։ Так, ուրեմն սա այդ պորտալն է, եթե մենք պորտալի մեջ մտնենք, որևէ մեկ արդեն մտել է, այդ պորտալի հետ ծանոթացել է, դեռ ոչ ոք, странно։ Хорошо, 2 հոգի, ապրեք, պորտալի հետ։ Funding and tender։ Եթե մտնում եք, ուրեմն այդպիսի մի պատկերն է, եւ կան տարբեր ծրագրեր։ Հեսա Erasmus ծրագիրը, մտնում եք էլի այստեղ եւ դուք հայտնվում եք ուրեմն այսպիսի մի էլի միջավայրում եւ կարող եք այստեղ աջ կողմում տեսնեք այնտեղ տարբեր ծրագրեր են։ Եթե ներքև գնալ, կամ էլ դուք կարող եք search անել, օրինակ, դուք ուզում եք capacity building, կամ էլ Jean Monnet, այստեղ գրեմ, վերևում search տալ եւ ձեզ ուրեմն գալիս է ուրեմն օրինակ այս պատկերը, որտեղ որ օրինակ ստեղ գրված է capacity building in a field of higher education, 3-րդ strand-ը, կամ առաջինը կամ երկրորդ, բայց մենք դեռ սպասում ենք forthcoming, մենք սպասում ենք բոլոր այդ փաթեթները, որոնք պետք է հայտնվեն, ինչին դուք պետք է ծանոթանաք, նայեք, ուսումնասիրեք, հասկանաք, հարցեր տաք, տենց 2 խոսքով։ Ուրեմն այս հղումը կբերի ձեզ գործակալության ուրեմն վեբկայքում դուք կտեսնեք մի քիչ ներքև որ իջնեք կտեսնեք how to find calls for proposals շատ փոքրիկ վիդեո է որտեղ որ ամեն ինչը ձեզ բացատրում է թե ինչ պետք է անեք որտեղ մտնեք եւ այլն Եվ on-line սեսիայի մասին նույնպես մենք ուզում ենք ձեզ տեղեկացնենք, դա մի քանի ժամանոց, մոտ մի, չեմ հիշում, 4 ժամ է, 4 ժամ է այդ info session-ը, որտեղ որ շատ մանրամասն capacity building-ի մասին ձեզ պատմում են եւ դուք դրա հետ կծանոթանաք։ Ես հասկանում եմ, որ արդեն հոգնել եք, մենք արդեն քիչ է մնացել, 17-ին փետրվարի մենք ունենք վերջնաժամկետ, քիչ ժամանակ է, շատ քիչ, եւ ամեն ինչը պետք է անեք, որ այդ ծրագրերը, որոնք դուք արդեն գրել են, չեն անցել, կամ էլ ինչ գաղափարներ դուք ունեք եւ դրա վրա պետք է աշխատեք, արդեն սկսեք աշխատել, ձեր ուրեմն թիմերի հետ, անպայման թիմային աշխատանք պետք է լինի։ Ժամը 5-ը դա 8-ն է, բայց մի օր առաջ անպայման, եթե որպես ապլիկանտ եք դուք հանդիսանում, ոչ թե պարտնյոր, խնդրում ենք մի օր, 2 օր
առաջ, որովհետև խցանում կարող է լինի, հազարներով գնում են այդ ուրեմն նախագծերը, անպայման մի քիչ ավելի շուտ, որ ոչ մի խնդիր չունենաք, որովհետև եթե համակարգը ձեզ չթողնի եւ դուք հետո չեք կարողանա դա ապացուցեք, որ դուք չեք մեղավորը, դուք մի ժամ առաջ եք ուղարկում եւ չկարողացաք, դուք հա կհայտնվեք շատ անուր վիճակում։ Ուրեմն երկու խոսքեր ասեմ, նույն մոտեցում է relevance, quality of the project design and implementation, որակը ձեր համագործակցության եւ ուրեմն կայունությունը եւ ուրեմն ազդեցությունը։ Ուրեմն ամեն այս մոտեցումները երևի թե բոլոր ծրագրերի համար են, այսպիսի մի սկզբունքները, մենակ միավորները կարող են տարբերվեն։ Ուրեմն 30-30 ամենամեծ միավորը դա հենց համապատասխանության հետ է կապված, ձեր այդ ուրեմն գաղափարը, ձեր կարիքները, ինչքանով համապատասխանում են երկրի զարգացմանը եւ այլն, կա շատ մանրամասն ամեն ինչը դրա մասին գրված է։ Որակը ձեր ոնց եք մշակել ձեր ծրագիրը եւ ձեր բոլոր քայլերը իմպլեմենտացիայի, հա, ոնց եք դուք իրականացնելու շատ կարեւոր է, թե ինչպես եք դուք դա նախատեսում եւ այդ համագործակցության որակը, ինչու էս մի համալսարան, ինչու էս մի կազմակերպությունը եւ այլն։ Դա ամեն ինչը պետք է շատ համահունչ լինի եւ այդ իր impact-ը, իր ազդեցությունը եւ կայունությունը, ինչպես եք դուք ապահովում, որ այդ կենտրոնը, որ դուք բացել եք, որ ինքը այնտեղ մարդ կա կամ մարդիկ կան, որոնք այդ տրեյնինգները իրականացնում են, իրանք իրանց բիզնես պլանը ունեն եւ այլն, հա, ոչ թե ինքը փակվում է ժամը 1-ին, ուսանողները գալիս են ու տեսնում են, որ ինքը փակ է եւ ինչի համար են այդ կենտրոնը բացել, ոչ ոք չի հասկանում։ Լավ, այս երևի ես արդեն ստեղ մենք վերջացնենք եւ խոսքը տանք Տիկին Լուչիա Ջանինին, որովհետեւ ինքը ձեզ պետք է ավելի շատ իր ելույթը պետք է ինքը խոսի նոր բյուջետային ուրեմն սկզբունքային lump sum, եթե մենք առաջ խոսում ենք unit cost, real cost եւ այլն, հիմա ուրիշ ձևակերպում է, հա, եւ կցույց տա Excel ֆայլը, ինչով պետք է դուք աշխատեք։ Lucia, are you ready? The floor is yours, please go ahead. Thank you very much, Lana. Thank you very much to all of you for inviting me to this info day, and good afternoon to all of you. I will try to share my presentation. I hope you can see my presentation. Just a second, because now I see the screen very little, so I need to readjust a little bit. Meeting control, I'm screen sharing. Just a second, because I don't see the presentation myself. Okay. Already seen. Okay, very good, very good. I hope you can also hear me well. If there is a problem, don't hesitate to interrupt me. I will try to be brief. I have a lot of slides, but it will go quickly. You will see, because these slides are supposed to help you, those of you who are planning to submit a capacity building application. So my slides are more like a step-by-step guide with a lot of screenshots that you can use when you will start creating your application. I will focus only on the main points in this presentation. But first of all, let me introduce myself. I'm very glad to be here with you this afternoon. I'm Lucia Giannini, as Lana already told you, and I work in Brussels at the European Education and Culture Executive Agency.
I've been at the agency for many years, working in different departments, but I joined the capacity building department very recently, last month, and I'm very happy to be the new contact person for Armenia, for the projects basically involving Armenia. So I will be in close contact with Lana and with all the staff of the National Erasmus Plus office. As Lana said, I will briefly tell you about two of the new elements of the call this year, which is the new submission system and the new budget system. Don't be scared. It might seem very technical and complicated, but actually these new elements have been introduced to simplify the whole process and the whole system. So as you know already, you have to apply via the European Commission funding and tender opportunities portal, which is the portal through which all the funding opportunities, basically for funding EU opportunities for EU grant are published. And as Lana explained to you, you have to, with some keywords, to go to the capacity building call. You will have to select the strand you are interested into. And please bear in mind the deadline, the 17th of February, 2022 at 5 p.m. Brussels time. Consider, of course, the difference in time zone, and don't wait at the last minute for submitting your proposal, because the last day the portal will be for sure extremely overloaded. So my advice is to not to wait until the last moment. You never know, you might have a technical problem if you wait too long. I invite you, my first advice is for you to read all the documentation available, the presentations, the guidance, the videos, to be very well prepared, so that you know how to submit, read all the documentation available, and especially, of course, the Erasmus Plus program guide. This document, of course, is very big because it covers the whole Erasmus Plus program, but you will see that the capacity building in higher education section is only like 15 pages, and I really invite you to read them very carefully. Of course, to consider, as Lana explained you, the priorities, the overarching priorities, the regional priorities. And then from the technical point of view, for those of you who want to submit an application, you will need to have two main elements: the EU login account and the participant identification code, also called PIC number. And now I start with this series of screenshots that are meant to help you during the application process. So as you can see, step 3 is called create an account. So this is the EU login account for those of you who don't have it. And then step 4 is register your organization in order to get this participant identification code that you will need to work on your application. And then, of course, when you are on the portal, you need to search for Erasmus Plus, because in the portal you will have all programs and all funding opportunities. And then I invite you to go to capacity building. So you really have all the step by step in the slides. And when you are ready with everything, you will be able to start the submission. Please note that the submission is not open yet. It will most probably open by the end of the year or at the beginning of the next year. And in the portal, you have all the updates and all the news related to the call. This is to give you an idea of what you will find when you will go to the submission system. As I said, you will need to insert the so-called PIC number, participant identification code, which is a unique
identifier of each university, of each organization who plans to participate in a European, let's say, program in a proposal. One advice, before creating a new participant identification code, please double check if your institution, if your university has one already. If you participated in the past in other proposals, you will for sure have a participant identification code. Please double check, because we want to avoid a duplication of these codes. If you already have one, you should use the one available. If not, you create a new code. And of course, this code, a very important element, is needed not only by the applicant organization, but also by all the partners who will join your proposal. So if you are the person who will submit an application, consider that you will need to have with you the codes also of all your partners who are involved in your application. Then this is another important slide. The application package will be composed of 3 different parts, plus some annexes, part A, B, and C. Bear in mind that part A and part C will be completed online. This part contains general information about the project, data about the applicant organization, about the partners organization. Part C contains some tick boxes, indicators that you need to tick. So these 2 parts, A and C, you will complete them online when the submission system will open. On the contrary, part B is really the core, let's say, description of your project, is really the project that you want to propose. And on the funding and tender opportunities portal, you will find the templates that you need to download. And then, of course, you will need time to work on the part B, because this is really the description of your proposal. At the moment, you find a template, so you can already go on the portal, download this template, so that you have an idea of the kind of information that you will need to present. And these again are the screenshots that you will use later on if you apply. Part B is the proposal, and you will need to also to upload the Excel file as an annex, but I will go to the financial element later on. And yes, the annexes, basically the part B will be an annex, and the Excel file will also be an annex. Don't worry, the system will really guide you in all the steps. If there is something compulsory missing, the system will tell you. And of course, before you will be able to submit, you have to run validation of the draft proposal. And when you do this validation, this test, let's say, if there are errors or if there are problems, the system will show some red icons, and you will have to correct the errors in order to go through and to submit. This is to give you an indication of the timeline for this call. The call was published on the 24th of November, together with the updated Erasmus Plus program guide. As we already said, the deadline is the 17th of February at 5 p.m. Brussels time. The whole evaluation process is quite a complex and big evaluation process, and it will take place from March until July included. We expect applicants to be informed of the result of their application in August 2022, and the new projects selected will start towards the end of 2022. So as you can see, the procedure is quite a big procedure, is very complex, and it takes here from the moment the call is published until the moment the new selected projects can start.
So as I said, the other new element this year is the use of a new budget system called the lump sum type 2. Again, this is a new element that has been introduced in order to simplify the process, because after a few years, we have seen that even with some simplification in the past, like, for example, the fact that in capacity building in higher education, we have some parts which are budget-based and some unit cost. Even with the introduction of the unit cost, still the financial aspect remains quite complex, and this lump sum type 2 budget is supposed to really simplify the system from both sides. Again, don't be scared by all these new elements. The Excel file will guide you in all the steps. The main element you have to consider is that you have to think first of all, in budget-based terms. So when you prepare your proposal, you have to think what kind of cost I have in my project and really list this cost. And then the lump sum to the Excel budget will transform the cost that you have included in a fixed lump sum that will be confirmed during the grant preparation stage for the projects that are let's say selected. So what you need to do is, first of all, to build your proposal around work packages. I'm sure that all of you or most of you are familiar with the concept of work packages if you have already worked in previous projects. The concept of work packages is very important because the lump sum will be linked to the work packages and to the beneficiaries, of course, of your project. So in this slide, you have some examples of what is not a work package, because of course a single task is not a work package, a single activity is not a work package, and it is important to define well your work packages, because the lump sum system foresees that the work packages are paid only when they are completed. And of course, every work package will have activities, outputs, milestones, deliverables. Well, this is linked really to the setup of your project. So when it comes to the Excel file that you will have to complete, as I said, think in budget-based terms. Think what do you need in order to do your project, and then the Excel file will basically help you throughout all the process. The Excel file includes different worksheets. My main advice to you is this one, is to read very, very well the first page, which is the instructions. This page of the Excel contains all the step-by-step instructions and guide that you need to really follow. If you start playing with the file without reading these instructions, I'm afraid you will be completely lost. While if you follow this, all these steps, you will see that it will be quite easy to complete your Excel budget. So this is the first and the most important advice. In the instructions, you will see that one of the first instructions that you get is to complete this section that you find at the bottom of the instructions page, in which you have to write down the name of the call, the acronym of your project, the maximum amount of EU contribution, and the co-financing rate. These are the first elements that you need to fill in. After you've done this, the other part, very important part that you need to do is to define the type of staff that will work on your project. You are free to define up to 5
staff categories. Just to give you an example, in your project, you might need some researchers, you might need managers, administrative staff. So you define the type of staff categories, but bear in mind that these staff categories have to be used by all the partners in your project consistently. So you have to agree on the staff categories, and all the partners will have to use the same staff categories. However, of course, the amount of budget let's say for each staff categories will probably be very different, because this will depend on the countries that you work with. And once you define the staff categories, again, follow the instructions on the first page that tell you that what you need to do is to fill in the beneficiaries list, in which you add all your partners in your project. This is just an example. We've included only one partner, Université Libre de Bruxelles, Belgian. Brussels-based university, but of course in your project you will have different partners, so you can add a partner, you can remove it if you made a mistake. And on the left side you have BE001. This means beneficiary 001. So if you have 10 beneficiaries, you will have from 001 until 10. And very important, you always in this Excel file, whatever you do in the beneficiaries list and in the work packages list, you have to do a double click in order for the file to update itself. When you do double click, basically a series of formulas and technical elements activate in the file, as you can see here, task in progress, and then all the updates are done. At the end of the process, you get this message, job done, and you confirm. And then the same thing that you've done on the beneficiaries list, you do it in the work packages list. You add all your work packages here. This is only an example with one work package called studies and reports, but you will have, of course, different work packages. And once you have done your list of work packages, you double click to in apply changes in this field to basically update the file. Remember, not one click, not 3 clicks, but double click in order for the file to be updated. And again, the slides really guide you in every single step, and double click to apply the changes. And after you've done this series of updates and of double clicks, you will see that the Excel file will create different pages, one for each beneficiary that you have in your project. This is, in our example, the page of our beneficiary, our only beneficiary, Université Libre de Bruxelles. And in every page of your beneficiary, you have to list the cost that you will need in order to implement your project. The table might seem big and complex, but actually you will have to list only the 2 first columns. You will have to fill the first 2 columns, the unit and the cost per unit. So, for example, employees. Let's imagine that you have defined managers, researchers, and administrative staff. You will have to insert here how many managers you need. And what is the cost per manager, how many administrative staff you need, what is the cost, and so on and so forth for every work package. As I said, it might seem difficult, but it is not. If you see some categories
that do not apply to your project, leave them empty. Bear in mind that this Excel file has been created by a technical financial team for all the calls that use this lump sum type 2. So of course you might have some elements that do not apply to your project. For example, if you look at the bottom part of this page, you have artistic fees. This is something that applies mostly to the Creative Europe program, media and culture. So if you find elements that you do not apply to your project, you leave them empty and you complete all the elements that really are needed in your project. Again, when it comes to the type of stuff, of course, refer to the type of stuff that you have pre-defined at the very beginning. And then at the very end, the system does all these updates by itself. You will have to complete in the proposal budget sheet the last column, requested EU contribution. Of course, whenever if you see a red cross, it means that there is a problem in the file. You always need to have a green tick in order to be able to go through. So if there are some red cross, it means that there is something to be corrected. That sometimes it can be an easy problem. It can be that you might need to slightly round the amounts in order for the system to accept it. The last two pages, this is the depreciation cost list for the equipment that you can also fill in. And last but not least, there is a final page in which you are free to add any comments on your Excel file if needed, of course, if you believe that you need to explain some additional elements. And once you have, of course, you have to save very often in order to be sure not to lose any change. And at the end of the process, you can go back to the main page, the instruction. And from this page, if you want, you can also print a PDF version of your Excel file that you can use for your file. But bear in mind that at the end of the process, when you will have to submit your proposal, the budget will have to be attached in the Excel format and not in PDF. And of course, the final amount of requested EU contribution that you will get from the system will have to be also inserted in part A of the application, which is, as I said before, one of the parts of the application to be completed online. One advice, of course, bear in mind that all the elements, part A, part B, part C, all the budget, all the elements that you write down need to be coherent. So of course, the final amount of the EU grant that you have in your Excel file must correspond also to what you put in the part A. Everything needs to be coherent because this is one of the elements that will be assessed during the assessment stage. I'm aware that it might seem technical, lots of new elements, but I can tell you that very recently I worked on another call in another unit of the executive agency, because as I told you, I moved to capacity building really a month ago. Before I was working in a call that was using the funding and tender opportunities portal and the lump sum type 2 system. And during the whole application process, we received very few questions on the application and on the budget. So the applicants found the whole
process not very difficult. However, if you have questions on the capacity building call, you can write to this email address, easea+cbhe@ec.europa.eu. This is a specific mailbox for questions on the new call, also on the content, of course, mainly on the content part of the new call. While when you are preparing your proposal, if you really have a technical issue, a technical problem, then you should address the service desk of the Funding and Tender Opportunities portal, and you have here the other email address and the phone number. I wish you the best of luck if you will prepare an application. If there are some questions now, I'm available. And of course, you can always contact the team via the mailbox for all questions on the call in the near future. Thank you very much. Thank you very much, Lucia, for the presentation. We're rather detailed, and I hope that our audience not going crazy with all this explanation and all the slides. Նորից եմ ասում պետք, հարցեր, we have some questions to you. Thank you very much, dear Giannini, for a very impressive presentation, rather detailed. However, I have a very important question connected with the budget rates. Do you have restrictions for this year concerning, for example, the budget rates for the equipment, staff costs, and other budget lines? Please specify this question because this is very important with us. Thank you. Thank you. Are there other questions? Otherwise, I will I'm trying to find the page of the Erasmus Plus program guide that refers to the rules, because indeed in capacity building in higher education, there are some ceilings for staff, for all the different categories. And my understanding is that with the new call, the ceilings of the past are going to be maintained. I'm trying to find the page, the exact page where these elements are shown. I don't see it at the moment, but my understanding is that the ceilings of the past are kept. However, I invite you to, of course, to double check it in the program guide, and if this is not clear to you before submitting, please ask the question to the mailbox for the call. This is really the only mailbox in which we centralize all questions for the call. So the individual project officers are not going to, let's say, to reply individually to all questions, but this is the centralized email address. I don't find now the page in which the ceilings are mentioned, but I think it should be mentioned in the capacity building for higher education section of the Erasmus Plus program guide. And if it's not clear, please address the question to the call mailbox. I'm sorry if I will not be able to address all kinds of questions, but I joined a month ago, so of course I'm discovering capacity building together with all of you. This interesting world of capacity building, which is a bit complex, but extremely interesting. Thank you, Lucia. We will refer to some pages if it will be already cleared, will be clarified with a question, then we will return to the question. It's an important question, but in general, you already had this message that the whole your work will be divided into working packages. It could be like 4 or 10, but your work, all your activities relating to preparational work package or development package or dissemination or quality or whatever you have, and all the participants which will
make their contribution to the results of the concrete working package, then it will be calculated. This is the main direction of the thinking about the proposal and about your project. This is another way of doing things. Of course, they are the real cost relating to the activities, but the whole package formula will be used. This is another way of thinking. This is relating to the final results you are expecting to have. Final results of each working packages, having several activities, not one activity, not one item, but the whole working package, which should rely on some result. And all your partnership, it could be several institutions or only 2 or 3 institutions which are dealing with that, or the whole partnership, then it depends on the realization, depends on the division of the working load. It could be administrative work or academic or technical, whatever, or research activities. Then all together, having 1, 1, 1, 2, 1, 3, 1, 10, for example, within one package, then it will be calculated. But we will refer to you to some ceilings. Before it was, you remember, staff cost more than 40% of the budget, equipment, whatever. But yeah, another question, Lucia. Thank you very much for your presentation. I present myself, Faraik Naouian, Vice Rector of French University in Armenia. Could you please indicate when this template of budget will be available? I guess within the budget template, all these ceilings and daily rates will be there. First question. And the second one is more technical. In the tender opportunity portal, I couldn't find out the information about mandates. Usually mandate also are to be joined to the project. Is the mandate still valid, or we don't have to? I guess we need to present the mandates from our partners to be delegate, the coordinator to be. Thank you. Thank you for these very important questions. If you go to the portal at the moment, some things are already available. Of course, the information about the call. The submission is not open yet, but there is a template. There is a template in which you can see already part A and part B of the proposal. So if you open this template, you will see what will be asked later on, part A and part B. Last week, there was also a new, let's say, an element that was added, the logical framework matrix that will be part of your proposal. This has been added as a template. So on the page of the call, you can see in terms of templates what is already available and what is not available at the moment will come in the near future. We are aware that of course, the deadline is in February. So my colleagues, the call coordinator and let's say the core team working on the call is really working hard to try to finalize all the elements that are not ready yet. But if you go to the call page, this template will already help you a lot to see what you will need to fill in. And about the question for mandates, they will be requested if the if the proposal is selected for funding. So not at this stage of the application, but if you present a proposal that is selected for funding, then of course you are totally right. All the partners in the proposal will need to sign a mandate, basically giving the mandate to the coordinating institution to represent themselves.
Any other questions? The audience is very tired, Lucia. Yes, I understand it was a long afternoon with lots of information. Just a final advice, I want to stress what Lana said. When you prepare your proposal, think about this concept of work packages, because the whole logic of this new system of the lump sum is built around the work packages. So really build your proposal around some very well structured work packages, and consider that the work packages are paid when they are completed and when you can show that all the results of the work packages are completed. But when you will prepare your application, you will for sure have additional questions, and I really invite you to contact us via the mailbox that I indicated to you. Thank you very much for your attention. Thank you. It's a first meeting with the Armenian auditorium and you. So I think that it will be good luck for the capacity building project, because there are so many people who are very motivated and interested to apply. So really good luck to all. But up to now, we have very small number of questions. But people, when they jump into all the materials and information, that it will be, of course, more and more. So. The floor is open, but now we will have a break and coming back in 30 minutes. Thank you very much, Lucia. Thank you. Thank you. I wish you a very good continuation of the day, and best of luck to those who will apply. And I look forward to hearing the results of the rest of the day. Unfortunately, I cannot continue to be with you for the afternoon, but Lana will update me on the results. And best of luck to all of you. We will disseminate your PDF file to all the audience and put on our website for circulating that, just to be much more clear when people will work directly with the documents. Thank you again, and have a nice day. Thank you. Same to you. Bye-bye. Thank you. Իհարկե սուրճի ընդմիջումից հետո մի քիչ դժվար է վերադառնալ աշխատանքի, բայց ես կփորձեմ հնարավորինս կարճ խոսել եւ հնարավորինս տեղեկատվություն շատ տրամադրել, որպեսզի ինֆորմատիվ լինի իմ խոսքը։ Գիտեք, արդեն մեր ժամանակը եւս շատ քիչ է ծանոթանալու նյութերին, եւ վիրտուալ փոխանակումները բացարձակ նոր հնարավորություն են, որ բացվել են Հայաստանի համար։ Ես երկու աղբյուրից եմ օգտվել տեղեկատվությունը քաղելիս, ինչը եւ խորհուրդ կտամ ձեզ։ Առաջին տեղեկատվությունը Բրյուսելի մեր գործընկերների կողմից կազմակերպված առցանց վերապատրաստումն էր, որի ձայնագրությունը մեր Facebook-յան էջում տեղադրված է կա, եւ երկրորդը բնականաբար Erasmus-ի ուղեցույցը, Erasmus Bible-ը, ինչպես մենք ենք ասում իրեն։ Հիմա սկսենք խոսել վիրտուալ փոխանակումների մասին, ինչ են վիրտուալ փոխանակումները եւ ինչ նպատակ են հետապնդում։ Վիրտուալ փոխանակումները նպաստում են միջմշակութային հաղորդակցությանը երիտասարդների շրջանակում, եւ վիրտուալ փոխանակումների հետաքրքիր նորույթը այն է, որ այն կարելի է կիրառել եւ ֆորմալ կրթության ոլորտում եւ ոչ ֆորմալ կրթության ոլորտում, այսինքն դուք կարող եք այս հնարավորությունը ինտեգրել ձեր արդեն իսկ արկա որևէ ուսումնական ծրագրում կամ ծրագրում, որը որ օրինակ ՀԿ-ներն են իրականացնում եւ այն ոչ ֆորմալ կրթության ոլորտում է։ Փոխեց։ Ես այս հատվածը վերցրել եմ ծրագրի ուղեցույցից, այստեղ հստակ նշված են նպատակները, որ ինչն է խթանում, այսինքն արդեն նշեցի միջմշակութային հաղորդակցությունը, միջազգային փորձը երիտասարդների շրջանում, մեդիա գրագիտությունը, կրիտիկական մտածելակերպը, գենդերային հարցերին վերաբերող կարող եք որևէ դասընթաց մշակել,
երիտասարդների շրջանում տարբեր փափուկ հմտությունների պակասը կարող եք լրացնել, այսինքն շատ բազմազան են այն հնարավորությունները, որոնք որ ծածկում են վիրտուալ փոխանակումների ոլորտում։ Այս հատվածը եւս վերցված է ուղեցույցից, որ որևէ սպეციფիկ, որևէ կոնկրետ թեմա չկա նշված, կան հիմնական ուղղություններ, որոնք ձեզ կուղղորդեն հասկանալու համար, թե ինչ ուղղությամբ ձեր աշխատանքը առաջ տանեք, որպեսզի ձեր ծրագիրը ավելի մրցունակ լինի։ Օրինակ կարող եք մշակել մուկեր, դասընթացներ առցանց, որոնք որ հասանելի կլինեն երիտասարդների շրջանում։ Կարող եք ինչ-որ պլատֆորմում վիդեոներ նկարահանել, տեղադրել, այսինքն այս ամբողջը նկարագրված է այստեղ եւ հնարավորություն է տալու այն կապ հաստատել ուսանողների, այլ բուհերում գտնվող ձեր բուհի կամ ձեր կազմակերպության երիտասարդների կամ ուսանողների եւ այլ կազմակերպության այլ բուհերի ուսանողների միջեւ։ Վերջնաժամկետի հետ կապված ծրագրի վերջնաժամկետը 2022 թվականի փետրվարի 22-ն է, Բրյուսելի ժամանակով ժամը 5-ը, որը Երևանի ժամանակով ստացվում է ժամը 8-ը երեկոյան, ովքեր են հաղթել ծրագրում, նրանց հետ Եվրոպական հանձնաժողովից կապ կհաստատեն օգոստոս ամսին եւ նախատեսվում է, որ օգոստոսից նոյեմբեր ընկած ժամանակահատվածում հաղթողների հետ կկնքվեն պայմանագրերը։ Նախատեսվում է, որ ծրագիրը մեկնարկելու է 2022 թվականի նոյեմբերի 1-ից։ Այսինքն, եթե դուք հիմա նախատեսում եք առաջարկ ներկայացնել, ձեր ծրագրի մեկնարկային ամսաթիվ ընտրեք 2022 թվականի նոյեմբերի 1-ը։ Ես առանձնացրել եմ արևելյան գործընկերության համար հասանելի բյուջեն, այսինքն այս բյուջեն, որը դուք տեսնում եք, հասանելի է միայն արևելյան գործընկերության երկրների համար 750,000 եվրո։ Այս ծրագրի շրջանակում մաքսիմալ բյուջեն, որ կարող է պահանջել կոնսորցիումը 500,000 եվրոն է։ Այսինքն ձեր ծրագիրը կարող է լինել մինչև 500,000 եվրո, կարող է լինել առավելագույնը 500,000 եվրո։ Ինչքան որ ծրագրերը քիչ ֆինանսավորում պահանջեն իրականացման համար, այնքան ավելի շատ ծրագիր հնարավորություն կստանա այս բաղադրիչի ներքո ֆինանսավորում ստանալ։ Եվ գայդում նշված է նաև մի այսպիսի հետաքրքիր մաս, որ յուրաքանչյուր մասնակցի վրա պետք է ծախսվի 200 եվրոյի շրջանակում, այսինքն այդ նշանակում է, եթե դուք 500,000 եվրո պահանջեք, մոտավորապես 25,000 շահառու պետք է ներառեք ձեր ծրագրում, սա հաշվի առեք, ուղեցույցի այս հատվածը լավ ուսումնասիրելու կարիք կա հասկանալու համար, թե ինչ ներկայացնեք, որ հետո ծրագրում որևէ բաց թողում չլինի, մինչև ավարտը կարողանաք իրականացնել, եւ մի կողմից համաֆինանսավորումը առավելագույնն է 95% է, այսինքն մյուս 5%-ը ծրագրի կողմից է ֆինանսավորվելու։ Արդեն խոսեցինք թեմաների մասին, բայց այս հատվածը եւս մի վարքյան Հիմա դերի մասին ենք խոսում, արդեն մեր այն գործընկերները, ովքեր որ նախկինում դիմել են ծրագրերի, գիտեն, որ 3 հիմնական դերակատարներ ունենք՝ դիմորդ կազմակերպություն, գործընկեր կազմակերպություն եւ ասոցիացված գործընկերներ։ Դիմորդ կազմակերպությունը այս դեպքում պարտադիր պետք է լինի Եվրոպական միության երկրներից կամ ծրագրի հետ ասոցիացված N6 երկրներից, որի մասին որ Տիկին Կարլովան նշեց, այսինքն դիմորդ կազմակերպությունը պետք է տեղակայված լինի 33 երկրներից որևէ մեկում։ Ասոցիացված գործընկերները եւս պարտներները սովորաբար ունենում են ֆինանսավորման սկզբունքները, ինչը որ նախատեսված է պարտներների եւ դիմորդի համար, իսկ ասոցիացված գործընկերների համար սովորաբար բյուջե չի նախատեսվում, իրենք հիմնականում ունենում են խորհրդատվական ձայնի իրավունք, այսինքն եթե որևէ հասարակական կազմակերպություն կամ որևէ կառույց ընդգրկված է ծրագրում որպես ասոցիացված գործընկեր, իրենք հիմնականում հանդես են գալիս խորհրդատվական ձայնով։ Ինչպես է իրականացվում ծրագրին դիմելը եւ գնահատումը։ Արդեն Լուչիան ներկայացրեց, թե ինչպես պետք է դիմել ծրագրին, ես ուզում եմ նշել, որ ձեր B հատվածը հայտադիմումի չպետք է գերազանցի 70 էջը։ Եթե 70 էջից գերազանցում է, համակարգը մնացած էջերը չի վերբեռնում եւ գնահատողները չեն տեսնում։ Ուստի աշխատեք այնպես կառուցել ձեր այդ B հատվածը, որ 70 էջը չգերազանցի, որպեսզի հետագայում խնդիրներ չլինեն։ Ծրագրի տևողությունը նախատեսված է 3 տարի ժամկետով եւ
Արևելյան գործընկերության եւ մնացած բոլոր ռեգիոնների համար ծրագիրը պարտադիր պետք է իրականացվի, այն թիրախային խումբը պետք է գտնվի այնտեղ, այն երկրում, որում որ գտնվում է դիմորդ կազմակերպությունը։ Այսինքն, եթե դուք դիմում եք Հայաստանից, ձեր թիրախային ուսանողները կամ երիտասարդները չեն կարող լինել Վրաստանի տարածքում, նրանք պետք է պարտադիր լինեն Հայաստանի տարածքում։ Սա եւս պարտադիր պայման է, ովքեր կարող Այո, ապլիկանտը պետք է լինի Եվրոպական միությունում պլյուս այն 6 երկրներում, այսինքն 33 երկրներում, ծրագրի գործընկերները, արևելյան գործընկերությունում ընդգրկված երկրները եթե դիմում են, այսինքն եթե ծրագրին դիմում են մեր ռեգիոնից կազմակերպություններ, յուրաքանչյուր երկիր մեր ռեգիոնից, որը որ կդիմի, ենթադրենք Հայաստանից օրինակ որևէ համալսարան է դիմում եւ որևէ ՀԿ Նրանց թիրախային խումբը պետք է գտնվի Հայաստանում։ Եթե ՀԿ-ն կամ համալսարանը եւ համալսարանը գտնվում են Վրաստանում, ուրեմն պետք է թիրախային խումբը լինի Վրաստանում, Ուկրաինայում, Մոլդովայում, Բելարուսում եւ արևելյան գործընկերության մնացած երկրներում։ Ովքեր կարող են լինել կոորդինատոր, հանրային կամ մասնավոր կազմակերպությունները, որոնք գտնվում են 33 երկրներում, Նրանք կարող են լինել բարձրագույն ուսումնական հաստատություններ, մասնակիցները ընդհանրապես, ռեկտորների ասոցիացիաներ, ուսանողական կառույցներ, բայց այս բոլոր կառույցները պիտի պարտադիր գրանցված լինեն որպես իրավաբանական մարմին, որովհետև նրանք բոլորը պարտադիր պետք է ունենան պիկ։ Պիկ չունենալու պարագայում ծրագրին չեն կարող մասնակցել, որևէ կազմակերպություն հնարավորություն չի ունենա մասնակցել։ Եթե որևէ կազմակերպություն չունի պիկ, բայց նախատեսում է ծրագրին դիմել, դուք կարող եք բացել պիկ, քանի որ պիկի մի քանի կարգավիճակներ կան, առաջին կարգավիճակը declared, այսինքն ներկայացվում են փաստաթղթերը, declared կարգավիճակով հնարավոր կլինի ծրագրին դիմել, բայց եթե ձեր ծրագիրը ֆինանսավորում ստանա, մինչև ձեր պիկը չլինի վալիդացված, հաստատված, դուք բյուջեն չեք կարող ստանալ։ Պիկը validated կարգավիճակ ստանալու համար պետք է հետևեք այն քայլերին, որը որ կուղղորդի ձեզ Եվրոպական հանձնաժողովը պիկը գրանցելուց, այսինքն declared կարգավիճակից հետո։ Միգուցե որոշ փաստաթղթեր պահանջվի, որ դուք թղթային տարբերակով Բրյուսել ուղարկեք կամ միանգամից որևէ խնդիր չլինի 1-2 ամսվա ընթացքում ձեր declared պիկը դառնա validated կարգավիճակով, պետք է ուղղակի ուշադիր հետևել ցուցումներին։ Հիմնական գործողությունները, որոնք որ կարելի է նախատեսել երիտասարդների միջև կապ արևելյան գործընկերության երկրների միջև, օրինակ երիտասարդներ Հայաստանում եւ երիտասարդներ Վրաստանում կամ Ուկրաինայում կամ Մոլդովայում, կարելի է նախատեսել քննարկումներ երիտասարդական կազմակերպությունների միջև, երիտասարդ դասախոսների միջև, ուսանողների միջև, այսինքն տարբեր ոլորտներ կարելի է ընդգրկել, բայց ինչպես իր ելույթում ասեց Տիկին Կարլովան, Erasmus-ի ծրագրերում շատ քիչ են տարիքային սահմանափակումները, այս ծրագրում ուղեցույցում նշված էր 13-ից 30 տարեկան, այսինքն սա եւս պետք է հաշվի առնեք ձեր թիրախային խումբը ընտրելիս։ Ինչպես պետք է կազմված լինի ձեր կոնսորցիումը, ինչ տեսք պետք է այն ունենա։ Ես աջ մասում նշել եմ այն կազմակերպությունները, որոնք որ անհրաժեշտ են ունենալ 33 երկրներից, առնվազն 2 բարձրագույն ուսումնական հաստատություն եւ կամ, սա խնդրում եմ ուշադրություն դարձրեք, երիտասարդական կազմակերպություններ, հասարակական, ովքեր որ զբաղվում են հենց այս հարցերով։ Եվ մյուս կողմում կոնսորցիումում մինիմումը 2 բարձրագույն ուսումնական հաստատություն, նորից եւ կամ 2 երիտասարդական կազմակերպություն առնվազն 2 գործընկեր երկրներից, այսինքն առնվազն Հայաստանից, Ուկրաինայից, Հայաստանից, Մոլդովայից, այս պարագայում չի խրախուսվում միջռեգիոնալ համագործակցությունները, այստեղ խորհուրդ է տրվում, որպեսզի ռեգիոնի ներսում իրականացվի համագործակցությունը։ Այստեղ մի կետ կա նշված, ես չասեցի, Ռուսաստանը, քանի որ ռեգիոնում մենակ է, ինքը կաշխատի մենակ, այսինքն այս մինիմումը 2-ի պահանջը իր վրա չի ազդի։
Ինչ են պետք, որպեսզի դուք ձեր փաստաթղթերը ներկայացնեք եւ այն լինի մրցունակ, պետք է որ Եվրոպական միության եւ այն 6 երկրների 33 երկրներից որ կընտրեք ձեր ֆասիլիտատորին կամ trainer-ին, ով որ հանդես կգա ծրագրում որպես trainer, ունենա շատ լավ մասնագիտական հմտություններ, որովհետեւ մրցույթի պահանջներից է նրա ինքնակենսագրականի ներկայացումը, այսինքն ինչքան լավ հմտություններ ունենա նրա փորձը մասնագիտական հարուստ լինի ոլորտում, այնքան ձեր ծրագիրը ֆինանսավորում ստանալու հավանականությունը կբարձրանա։ Նաև անհրաժեշտ է որ ներկայացնեք ցանկ այն ծրագրերի, որոնք որ ձեր կազմակերպությունը նախկինում իրականացրել է, այն ծրագրերը միայն, որոնք որ Եվրոպական միության կողմից են ֆինանսավորում ստացել, այսինքն կարիք չկա բոլոր ձեր իրականացրած նախորդ ծրագրերը ներկայացնել։ Եվ այս ֆինանսական կարողությունների հետ կապված տեղեկատվություն լրացնելու անհրաժեշտություն չկա, այնտեղ ուղղակի թռչնանիշեր են, որ բանկային որևէ խնդիր չունի կազմակերպությունը, պարտքեր, հնարավորություն ունի ծրագիրը իրականացնելու եւ փորձառություն ունի։ Արդեն Տիկին Կարլևան էլի խոսեց նախկին իր պրեզենտացիաներից մեկում, գնահատումը նույն սկզբունքով է իրականացվում, ծրագրի համապատասխանելիությունը, ծրագրի իրականացման որակը, ծրագրի կոնսորցիումի որակը եւ ազդեցությունը։ Մեզ մոտ մինիմում շեմերն են նշված եւ առավելագույն շեմերը, այսինքն առավելագույն շեմը 30, այստեղ ուղղակի տեղերը հակառակ են maximum points and threshold նշված, տեսնում եք դուք արդեն որքան է պետք մինիմումը ունենալ եւ առնվազն պիտի ձեր ծրագիրը 60 միավոր հավաքի, որպեսզի այն դիտարկվի ֆինանսավորման համար։ Սա մեր կոնտակտային տվյալներն են, մեր էլեկտրոնային փոստը, հեռախոսահամարը, Facebook-յան եւ Twitter-յան էջերը, այնտեղ կան Facebook-յան էջում բոլոր ձայնագրությունները պահպանվել են, եթե լուրերը հետ թերթեք կտեսնեք եւ վիրտուալ փոխանակումների մասին եւ բարձրագույն ուսումնական հաստատությունների կարողությունների զարգացմանը միտված ծրագրեր եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների կարողությունների զարգացման միտված բոլոր վերապատրաստումների ձայնագրությունները, որոնք որ Բրյուսելի մեր գործընկերների կողմից կազմակերպվել են, այնտեղ կա կարող եք դիտել։ Եթե ունեք հարցեր, կփորձեմ պատասխանել։ Declared ունենա, չէ, declared պիտի պարտադիր ունենա, հետո արդեն կարող են գրանցել declared պիկը ունենալ, հետո արդեն ընթացքում փորձել Declared-ով չեմ կարծում, թե որևէ խնդիր կլինի, ունենաք, բայց հետո անպայման լինի վալիդացված, որովհետև եթե ծրագիրը ֆինանսավորվեց ու վալիդացված չեղավ պիկը, իրան ուղղակի բյուջե չեք կարող փոխանցել։ Շատ հետաքրքիր ծրագիր է եւ մեր համար նոր ֆորմատ է։ Հիմա նայեք, այստեղ հնարավորություն է տրվում եւ համալսարաններին հասարակական կազմակերպությունների հետ միասնական աշխատել եւ իրականացնել եւ ֆորմալ կրթություն եւ ոչ ֆորմալ կրթություն, որովհետեւ դա ավելի շատ երիտասարդության վրա է 13 մինչեւ 30։ Դե վերցնենք 17, 18, 25 եւ այլն, հա։ Եվ դուք փոխանցում ենք ինչ, խմբեր են ձևավորվում եւ էլի այս ծրագիրը մեր համար է, ոչ թե Եվրամիությունը։ Ոչ թե այնտեղ են ձևավորվում այդ ուրեմն խմբերը, հա, այդ ուսանողների կամ երիտասարդության եւ այլն։ Մեր մոտ են լինում։ Կարող է լինի Հայաստան եւ Ուկրաինան, կարող է լինի Հայաստան, Վրաստան եւ Մոլդովան, միևնույնն է, բայց կարող է լինի միայն համալսարանները, հա, համալսարանները, 1-2 համալսարան ամեն մի երկրից, կամ կարող է լինի միայն հասարակական կազմակերպություններ, բայց քանի որ դուք համալսարաններից եք, ձեզ ավելի հետաքրքիր է դա, բայց դուք կհզորացնեք, եթե դուք ոչ միայն համալսարանականով անեք, բայց հասարակական կազմակերպություն, որովհետև մենք ունենք հասարակական կազմակերպություններ, որոնք շատ լավ են տիրապետում այդ ուրեմն տրեյնինգներ են իրականացնում, ջահելության, երիտասարդության, communication skills, intercultural skills, soft skills, եւ լեզուներն էլ կարելի է դասավանդել։
նույնպես, հա։ Civic education, ինչ որ դուք տեսնում եք, որ մեր ջահելությունը կահում է եւ դա պետք է իրանց տալ եւ այդ տրեյներները կարող են ոչ միայն Եվրոպայից լինեն, շատ լավ տրեյներներ, որոնք on-line տարբերակով ունենան ուրեմն շաբաթվա մեջ մի անգամ կամ երկու անգամ իրանք այդ դասավանդումը կամ այդ on-line տրեյնինգները իրականացնում են, հա, դա կարող է լինի եւ շատ ոնց ասեմ, ոչ թե մի հոգի մի ժամ խոսի, բայց էլի խմբերով եւ այլն, որ իրանք քննարկեն հարցերը, դա ըստ ուրեմն թեմայի եւ նույնպես домашнее задание, տնային աշխատանք թիմերը պետք է ունենան եւ հետագայում էլի ուրեմն անդրադառնան դրան եւ շատ հետաքրքիր է եւ այդ հմտություն բարձրացնող եւ համալսարանով եւ այդ տրեյներների ուրեմն առաջ բերելն է նույնպես եւ տրեյներները էլի եմ ասում կարող են ոչ միայն արևմտյան կողմից լինեն, բայց մեր կողմից նույնպես, որտեղ էլի եմ ասում, որ հասարակական կազմակերպությունները կան, որոնք շատ ունակ են, փորձ ունեցող են, քանի որ քանի տարի իրանք հավաքում են ջահելություն, հարցեր են բարձրացնում, քննարկում են իրանց հետ եւ այլն, հա։ Ուրեմն նայեք, այս ծրագրերը կարող են լինեն մինչեւ 3 տարվա ծրագրեր են Եվ քանի որ Վարդը արդեն ասել է, որ մեր ռեգիոնը ունի 750,000 եվրո, մեր ռեգիոնը ունի, դա նշանակում է, որ մի ծրագիրը մինչև 500,000, դա ստացվում է 2 ծրագիր անպայմանորեն, դա մեկը կլինի օրինակ 350,000, ուրիշը 400,000, օրինակ եմ ասում, հա, մինչև։ Հիմա կարևոր է, որ դուք նույնպես մեր արևելյան գործընկեր համալսարանների եւ հասարակական կազմակերպությունների Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում այդ կապերը, որտեղ մենք համոզված ենք, որ Վրաստանից, Ուկրաինայից, կարող է այդքան Մոլդովայից չէ, Ադրբեջանի մասին ոչ բան չեմ ասում, չգիտեմ, իրանք շատ են եւ իրանք շատ ակտիվ են։ Ու անպայման իրանք կդիմեն համալսարանների հետ, առանց համալսարանների եւ այլն, բայց այդ ֆորմատը իրանց համար շատ հարազատ է եւ ամրապնդում է իրանց կապերը Եվրամիության հետ։ Իրանք միասնական մի ծրագրում են լինելու եւ անելու են այն, ինչ որ իրանք անում են Ուկրաինայում կամ չգիտեմ Հայաստանում, Վրաստանում եւ այլն։ Բայց լինի այդպիսի մեծ կոնսորցիում։ Դրա համար շատ ենք ուզում եւ ասեմ, որ մի ծրագիր էր մինչև հիմա ֆինանսավորվել, դա միջերկրածովային երկրների համար, որտեղ Լեբանանն է, Իսրայելը, Հորդանանը, Լիբիան, Մարոկոն, Տունիսը եւ այլն, եւ պատկերացրեք 3 տարվա մեջ մի ծրագրի ընթացքում 3 տարվա մեջ 30,000 ուսանող երիտասարդություն վերապատրաստվել են։ Պատկերացնում եք 30,000։ Դրա համար մտածեք, որ կարողանաք այդ բանով օգտվել։ Հետո կապերը ձեր հասարակական կազմակերպությունների հետ մենք կարող ենք ձեզ ծանոթացնել, նույնպես Գյումրիում կա Erasmus Plus գրասենյակը, որը զբաղվում է հենց երիտասարդությամբ, իրանք էլ են տրեյնինգներ անում, որովհետև դա հասարակական կազմակերպություն է, որը ստանձել է արդեն մի քանի տարի է, որ իրանք գոյություն ունեն, իրանք այդ Erasmus Plus-ի այդ use, հա, այդ շրջանակը տարածում են եւ այլն։ Հիմա մենք միասին իրանց հետ պետք է խոսենք դրա մասին, որ հնարավորություն կա եւ համալսարաններ եւ հասարակական կազմակերպություններ միասնական անեք, առանձին անեք, ինչպես որ դուք անեք, բայց քանի որ ընդամենը 2 ծրագրի մասին է խոսքը, դրա համար այդ կապերը մեր ուրիշ երկրների հետ շատ կարեւոր են մեզ համար։ Նա հարցեր ունեք։ 3 տարի, հա, 3 տարի։ Քանի որ նոր է ծրագիրը, ամեն դեպքում applicant-ը պիտի լինի եվրոպական մեր գործընկերներից, չէ՞, մենք չենք կարող լինել applicant, ճիշտ եմ, չէ՞, այսինքն ինչ որ մի կերպ պիտի խրախուսենք մեր եվրոպացի գործընկերներին, որպեսզի Հայաստանը որպես պարտներ վերցնեն
այդ սկիզբն է դժվար լինելու մի փոքր։ Ասեցիք, որտեղ ուզում է ասել, ճիշտ ասած մոռացա, որ անպայման դա պետք է նշեմ, որովհետև եվրոպացիները պետք է լինեն որպես դիմոր։ Դուք ոնց որ նշեցիք, ուղղակի այդ սկիզբն է, էլի դժվար լինելու խրախուսել եվրոպացի գործընկերներին։ Hence այդ մասը ուղեցույցից 181 էջում է who can apply any eligible participating organization or group established in an EU member state or third country associated to the program can be the applicant. Ու բավականին մեծ է գումարը, մինչև 400,000 եւ պատկերացեք, որ դա on-line տարբերակ է, հա? Ավելի հարմար է, հա։ Ահա։ Այո։ Հարցեր, չէ՞։ Ունեք։ Так, վերջինը, հա, այդ պրեզենտացիա։ Եվ մենք վերջի մեր պրեզենտացիան ունենք, դա Erasmus Mundus-ի համատեղ մագիստրական ծրագրերն են եւ նախագծերը, բայց ավելի շատ, ավելի մանրամասն կխոսենք հենց նախագծերի մասին, որովհետեւ համատեղ մագիստրական ծրագրերի համար պետք է շատ պատրաստված լինենք, հա։ Իսկ այս ուղղությունը հենց տալիս է մեր համալսարաններին պատրաստ լինելու։ Հա, գնանք առաջ, ուրեմն նախագծերի մասին, ոչ թե համատեղ մագիստրական ծրագրեր, նախագծերի մասին ենք խոսում։ Ուրեմն Erasmus Mundus-ի գործողությունը ունի երկու տարբերակ, հա, երկու մոտեցում։ Erasmus Mundus-ի համատեղ մագիստրական ծրագրերը, որտեղ արդեն երկար ժամանակ կան, իրանք գործում են, եւ մինչեւ հիմա օրինակ Հայաստանից 150 հոգի ունեն համատեղ մագիստրական, ուրեմն շնորհում, դիպլոմ եւ այլն, բայց մեզ հետաքրքրում է հենց նախագծեր, ինչ քայլեր կարող ենք անենք, որ որևէ մի համալսարան կարողանա այս մի համատեղ մագիստրական ծրագրերի մեջ ընդգրկվի եւ իրականացնի։ Ուրեմն փաստորեն դա կարճ տեղողության նախագիծ է։ Ինքը պետք է իր ժամանակը պետք է ունենա 15 ամիս։ 15 ամիս եւ որևէ մի համալսարան, դե ինչպես շատ հաճախ, ինքը ոնց որ թե սկսում է այդ մոբիլիզացիան, հա, այդ կոնսորցիումի գաղափարը, որ բոլորին ինձ մոտ ինչ որ մի գաղափար է, ես ուզում եմ ուրեմն իմ եվրոպացիների հետ աշխատեմ, գուցե եվրոպացին ուզում է ինձ հետ աշխատի, որտեղ ինքը ինձ լավ ճանաչում է եւ մենք իր հետ double degree դիպլոմա ենք անում կամ ուզում ենք, հա։ Հիմա այդ նախապատրաստական այդ բոլոր քայլերը պետք է մենք ուրեմն անենք։ Հիմա ինչ է իր սպասված արդյունքը։ Մենք պետք է մտածենք դրա մասին, որ այդ ինտեգրացված համատեղ ուսումնական ծրագիր ստեղծենք միասին, այդ մեկ։ Հետո այս ծրագիրը, որ մենք ստեղծելու ենք, մենք պետք է այդքան լավ ճանաչում դարձնենք, որ կարողանանք ունենանք ուսանողներ դրսից։ Ոչ թե մեր համալսարանի բակալավրիատը կուզենա մեր մոտ սովորի, ոչ։ Պետք է լինի, չգիտեմ, տարբեր տեղերից, նույն Հնդկաստանից, չգիտեմ, Պարսկաստանից, Լատինական Ամերիկայից, Եվրոպայից եւ այլն, հա, տարբեր տեղերից։ Դա էլ է շատ կարեւոր, որ հետաքրքիր լինի։ Նույնպես պետք է ապահովել ֆիզիկական շարժունություն։ Մենք այստեղ չենք խոսում այդքան on-line տարբերակի մասին,
ֆիզիկական, հա, եւ այդ գումարը, այդ կրթաթոշակը նույնպես պետք է տրամադրվի հենց այդ ուսանողին, որը պետք է գա այս մի երկիր, ուրիշ երկիր, հա, որ կարողանա սովորել։ Եվ այս ուսումնական ծրագիրը պետք է տանի դեպի համատեղ կամ կրկնակի դիպլոմայի։ Դա այդ հասկանալի է։ Ուրեմն ինչ մեխանիզմներ պետք է աշխատացվեն, ինչի վրա դուք պետք է ձեր ուշադրությունը ուրեմն կենտրոնացնել։ Ուրեմն միասնական դուք եվրոպացիների հետ առնվազն 2 տարբեր երկրից պետք է համալսարաններ լինեն։ Կարող է կոնսորցիումի մեջ լինի 3 համալսարան, մեկը Հայաստանից, 2-ը տարբեր երկու մինիմում, կարող է 4 լինի, կարող է եւ 10 լինի, բայց քանի որ դուք ունեք 15 ամիս եւ не нужно голову заполнять всеми этими, да, трудностями, եթե կոկիկ լինի, փոքր լինի ձեր կոնսորցիումը, բայց վերաբերվի ձեր աշխատանքը, որ դուք կարողանաք իրավական այդ բազան ստեղծեք, ինչ է հարկավոր, նայեք, համատեղ ադմինիստրատիվ եւ ֆինանսական մենեջմենտի հետ կապված բոլոր ուրեմն կառուցվածքը, հա, ով ինչի համար պետք է պատասխանատու լինի, ֆինանսական ինչ խնդիրներ դուք ունեք, ինչպես կարող եք դրան անդրադառնալ, դա առաջինը։ Ծառայությունները, ինչպիսի ծառայություններ դուք պետք է մատուցեք այդ ուսանողների, դասախոսներին, որտեղ կա գաղափար visiting lecturers, հա, իրանք կարող են գան ձեր համալսարան, հա, ինֆրաստրուկտուրան ինչպես պետք է աշխատի, հա, ծառայությունները պետք է պատրաստ լինեն, պատշաճ ձևով, լավ որակով պետք է աշխատեն։ Ուրեմն նույնպես շատ կարևոր է, որ բոլոր մասնակիցները ճիշտ ձևով promotion անեն, հա, այս ծրագրի։ Պետք է dissemination անեն, որովհետև դա Facebook-ն է, տարբեր սոցիալական մեդիայով, ինչ որ հնարավոր կլինի, որ հասցվի այդ պոտենցիալ ձեր ուսանողներին, եւ դա այդքան հեշտ բան չի։ Դուք պետք է հասկանաք ինչպես պետք է դա գրեք, պետք է շարադրեք, որ հետաքրքիր լինի։ Ինչքանով այդ մարդը կարդալով հասկանում է, թե ինչ եք դուք իրան ներկայացնում եւ որտեղ եք դուք իրան ընդգրկում։ Ինքը իր համար պետք է շատ հստակ լինի դա, հա, եւ ընդունելի եւ հետաքրքիր լինի։ Հիմա draft joint partnership and student agreement, ուրեմն այդ համագործակցության այդ պայմանագրի բոլոր ուրեմն կետերը, то есть իրավական բազան եք դուք, իրավական, ադմինիստրատիվ, տեխնիկական բազան եք ստեղծում այդ համագործակցության, ով ինչի պատասխանատու է, ինչպես եք միասնական աշխատում եւ որակով։ Այդպիսի մի համագործակցությունը ստեղծում է այն ժամանակ, երբ որ ձեզ լավ ճանաչում են, դուք եք ճանաչում եւ ուզում եք միասնական շարունակել ձեր համագործակցությունը, որը արդեն եղել է։ Հիմա ինչքանով պետք է հրապուրիչ մենք լինենք, հա, ինչքանով մեզ պետք է վստահեն, վստահությունը շատ կարեւոր է այստեղ, երկկողմանի, որ կարողանաք իրականացնել այս ծրագիրը։ Եվ նայեք, համատեղ joint degree policy and launch of accreditation process, հա, հիմա այդ joint degree policy, հա, քաղաքականությունը, այդ համատեղ ծրագրի կամ double, հա, ծրագրի, ինչպիսին պետք է լինի այդ քաղաքականությունը։ Այդ policy-ն նույնպես որպես այսպես ասած դոկումենտ պետք է նույնպես լինի։ Մենք մի անգամ որ խոսել ենք ուրեմն դրա մասին, մեզ հարցրեցին, իսկ ոնց հավատարմագրման process կարող է սկսվի, եթե դեռ ուսանողներ չկան այստեղ։ Հա, շատ լավ հետաքրքիր հարց էր։
դուք առաջի քայլերը պետք է անենք, ճիշտ ասած այս ծրագիրը նույնպես համատեղ մագիստրական ծրագրերը մեր մոտ ինչ խոչընդոտ ընդհանրապես ունեն։ Դուք շատ լավ գիտեք, որ մեր հավատարմագրումը դա գնում է ինստիտուցիոնալ հավատարմագրում, ոչ թե ակադեմիական, ոչ թե ծրագրային, հա, ինչպես օրինակ Վրաստանում է։ Վրաստանի համը ավելի հեշտ է դիմել այս ծրագրերին, որովհետև իրանց մոտ արդեն քանի տարի է, մոտ մի 10 տարի, իրանք հարյուրներով երևի ծրագրեր կան, որոնք փակվել են հենց այդ պատճառով, որտեղ այդ հավատարմագրումը իրանք չեն անցել։ Հա, քանի տարի իրանց մոտ շատ դժվար իրավիճակ էր ստեղծվել։ Հիմա իրանց մոտ ավելի հասկանալի է եւ հեշտացված է այդ process-ը, որտեղ հավատարմագրված են ծրագրերը, իրանք արդեն այդ օտեկան անցել են, հա, իրանց համար ավելի հեշտ է։ Դրա համար այս բոլոր կետերը շատ կարևոր են, որ դուք կարողանաք միասնական ինչի վրա դուք աշխատեք, որովհետեւ հետագայում դուք արդեն այդ 15 ամսից հետո դուք կարող եք, եթե ամեն ինչը լավ ընթացավ, եթե դուք իրար շատ լավ հասկանում եք եւ այդ ուրեմն փաստաթղթերը արդեն դուք ունեք, ուրեմն դուք կարող եք եւ վստահում եք իրար, ուրեմն դուք կարող եք արդեն վերջ հաջորդ քայլը անեք, համատեղ մագիստրական ծրագրեր արդեն սկսեք։ Դա ոչ թե ստեղծեք, չպետք է ստեղծեք իրանց։ Հիմա դուք պետք է ստեղծեք, կամ էլ եթե ստեղծված են double degree, որտեղ մենք գիտենք, որ կան համալսարաններ, որոնք double degree ունեն, եւ այս մի ուղղությունը, դա հոյակապ մի հնարավորություն է, որ ավելի ամրապնդել, ավելի ճիշտ, ավելի կառուցվածքային, հա, կազմակերպչական բոլոր հարցերը դուք կարողանաք հստակեցնել եւ դրա վրա աշխատել, որ այդ փաթեթը դուք ունենաք, հա, որ հանգիստ, որտեվ դուք հասկանում եք, որ ամեն մի համալսարանը եւ եվրոպական, որը ընդգրկված է շարժունության եւ այլն, իրանք ունեն Erasmus Charter, հա, բարձրագույն կրթության ոլորտում մենք չունենք, իրանք ունեն եւ այդ ոնց որ թե ուստավ լինի, ռեգլամենտ ունի, որ իրանք դրանով են շարժվում եւ հավատարիմ են այս կանոններին։ Նա մեր մոտ չկա։ Այսպես, ուրեմն ասեցի, որ 15 ամիս է տրվում այս ծրագրին, որ դուք կարողանաք այդ բոլոր հարցերին անդրադառնալ, եւ ամեն մի ծրագրի ուրեմն արժեքը, այսպես ասած, մոտավորապես 55,000 եվրո է այդ համագործակցության։ Ուրեմն Եվրամիության կողմից արդեն ասեցի, որ առնվազն 2 տարբեր համալսարաններ մինիմում կարող են լինեն եւ 3, երկուսը օրինակ Գերմանիայից, մեկը Շվեդիայից, կամ կարող են լինեն օրինակ Չեխիայից, Սլովենիայից եւ Էստոնիայից, հա, ինչպես որ եւ մեր կողմից մի համալսարան անպայման չի որ 2 լինեն, կարող է պետք է լինի, կարող է լինի մի, հա, ուրեմն ով կարող է որպես ապլիկանտ հանդիսանալ բոլորը եւ մենք եւ դա շատ մեծ առավելություն է նույնպես եւ այդ 33 երկրից որևէ մեկը, ինչպես որ դուք տեսնում եք, հա, ով իր վրա վերցնում է այդ պատասխանատվությունը։ Բայց այն ինչ որ մենք կարող ենք նույնպես տեղ լինենք որպես դիմորդ, հա, որպես ապլիկանտ, դա էլի շատ լավ սկզբունք է։ Եվ արդեն ասեցի, որ այդ համալսարանների հետ, եթե դուք արդեն ունեք համագործակցություն, իրանք անպայման պետք է ունենան այդ Erasmus-ի charter-ը, բարձրագույն կրթության ոլորտում։ Սա ECHE այդ charter-ն է, Erasmus Charter Higher Education։ Ուրեմն ամսի 16-ին փետրվարին, հա, քիչ ժամանակ է մենք ունենք այդ վերջնալ, բայց գիտեք ինչ, եթե դուք արդեն ունեք համագործակցություն, հա, ոչ թե 0-ից եք դուք սկսում,
տենց ավելի հեշտ կլինի, եթե հետաքրքրությունը կա իրանց կողմից, հա։ Եվ մենք մոտավորապես սպասում ենք 55 ծրագիր, ընդհանուր 55 ծրագիր, որտեղ 3 միլիոն է հատկացված այս տիպի համագործակցությանը, 55։ Ուրեմն այդ քոլը առաջինը չի այս տարվա, արդեն հունիսին, հիշում եք, հունիսին եղել է քոլ, և մենք ինչքան որ հիշում ենք գիտենք, որ ոչ մի հայկական համալսարան չի ընդգրկվել, ինչքան որ մենք գիտենք, բայց դեռ վերջնական մենք չգիտենք արդյունքները, քանիսը, բայց 148 նախագծեր են ստացել, առաջի քոլն էր հունիսին, 148, 40 երկրներից, հիմա այդ քոլը ավելի շատ կբերի, որտև դրանք ովքեր որ չեն անցել, իրանք կվերանայեն իրանց ապլիկացիան, ինչպես որ միշտ, և նորից այդ մրցույթին կմասնակցեն։ Հիմա տեսնում եք, որ այդ 148 ապլիկացիաները շատ համալսարաններ եղել են Ռուսաստանից, Վրաստանից, Ուկրաինայից և Մարոկոյից։ Ես հույսով եմ, որ Հայաստանից էլ կլինեն այս քոլից հետո և Հորդանանից, տեսնում եք, էլի շատ ակտիվ էր։ Նույնը, ինչի մասին մենք արդեն խոսել ենք, հարթակի մասին, հարթակի ուրեմն հղումն է, այդ Funding and Tender Opportunities Portal, էլի դրանով եք ամեն ինչ անում, այդ արդեն հասկանալի է, և մի վախեցեք, ամեն մի նախագիծը, ինչպես որ capacity building նույնպես այդպիսի մի գործընթաց է, երկու էքսպերտներ են նայում, իրանք գնահատում են ձեր ապլիկացիան ըստ relevance, quality of design and implementation, partnership և այլն, և դուք ամիջապես պետք է 60-ից ոչ պակաս ստանաք միավորներ, որ կարողանաք անցնեք հաջորդ փուլ, և ամենակարևորը, որ դա պետք է լինի նայում են այդ relevance-ը և impact-ը, ինչքանով դուք այդ ամեն ինչը ուրեմն շարադրում եք, գրում եք այդ ուղղություններով, ազդեցությունը և այդ կարիքներից ինչու եք ուզում այդ համագործակցությունը ունենալ, այդ հիմնավորումը և այլն։ Եվ եթե դուք շատ եք ստանում, ուրեմն հնարավորությունը կա, որ դուք անցնեք։ Ես ճիշտ չեմ ուզում շատ մանրամասն անդրադառնալ, սա շատ կարևոր է ճիշտն ասած, որովհետև ամեն մի ուղղությունը relevance-ը լինի կամ որակի դիզայնը և այդ իմպլեմենտացիան իրենից ինչ են ներկայացնում։ Դուք սա կտեսնեք այդ ուրեմն part B, որտեղ որ նարատիվն է չես, որտեղ որ դուք այս ծրագրի մասին գրում եք, թե ինքը ինչի համար է, ինչ նպատակներ ունի և ոնց է ձևավորվել և այլն, բոլոր հարցերին դուք պատասխանում եք այնտեղ, ըստ դրան կա background and general objectives, needs analysis, specific objectives և այլն, դուք պետք է այդ ամենը, երբ որ դուք գրում եք ծրագիր, դա ինչ-որ մի տեղից չի հայտնվում։ Դուք հասկանալով, որ կարիքներ ունի ձեր համալսարանը, ձեր ամբիոնը, ձեր ֆակուլտետը, համալսարանը և բարձրագույն կրթության ոլորտը, դրանից եք ելնում, որ այդ կարիքը դուք ունեք, որ այս մի բանը իրականացնեք և այս ուրեմն արդյունքը ստանաք, որ ձեր դասախոսները վերապատրաստված լինեն, կենտրոնը, որ դուք ուզում եք այս ծրագրով օրինակ, որ իրականացվի, հիմա սրա մասին չի խոսք, ընդհանուր եմ ասում, որ դուք դա անալիզ եք անում, այդ գաղափարը պետք է լավ ուսումնասիրեք տարբեր ուրեմն տեղերից և հասկանաք, թե ոնց եք դուք հիմնավորում ձեր նախագիծը։ Ինչի համար այդ Եվրամիությունը պետք է դա այս գումարը ձեզ, որ դուք իրականացնեք ձեր եվրոպացիների հետ և ոչ միայն եվրոպացիների հետ այդ ծրագիրը։
Դե ամեն ինչը որակի, ուրեմն այդ պրոյեկտի դիզայնը եւ իմպլեմենտացիան, կոնցեպտը եւ մեթոդաբանությունը։ Ոնց եք դուք այդ իրականացնելու այս ծրագիրը, ինչ մեթոդաբանությամբ, ով ինչի համար պատասխանատու է լինելու, ինչպես եք ձևավորում այս ձեր կոնսորցիումի աշխատանքը։ Project management-ը շատ կարևոր է, որովհետև դե առաջի անգամ եք օրինակ մարդկանց հետ աշխատելու, management-ը էլի կառավարումը շատ կարևոր է, որ գաղափարը լինի բոլորի համար հասկանալի եւ լինեն օրինակ local կոորդինատորներ, լինի օրինակ management-ի board, օրինակ եմ ասում, steering committee, ինչպես որ շատ ծրագրերի մեջ է, որոնք որոշողներն են։ Դե այն ինչ որ ասում են թիմերի մասին, էքսպերտների մասին եւ այլն, ում եք ընդգրկում այս ծրագրում։ Հիմա համագործակցության եւ cooperation arrangements, այդ կոնսորցիումի ընդհանուր ոնց եք ձևավորում այդ կոնսորցիումը, ոնց եք այդ կոմունիկացիան ինչպես եք ապահովում եւ այլ ուրիշ հարցեր եւ impact-ը։ Եվ ամեն մի այդ սկզբունքային կետերը իրանք ունեն միավորներ 30 կամ 20։ Ուրեմն ստեղ նույնպես նույն սխեման է։ Ուրեմն մասեր A, B and C։ A and C դա տեխնիկական մասերն են, իսկ B դա այն մասն է, որտեղ որ անդադ ասում են, չէ, 70-ից ավել կամ Yerevan կարող է լինի եւ 50 edge։ Բայց պետք է շատ հստակ լինել, էլի, ինչ որ դուք ուզում եք գրեք, որովհետեւ շատ հաճախ ասում են, չէ, սկսում են սովետից սկսած, գրեք սովետից սկսում են օրինակ այդ նարատիվ part-ը, որ գիտեք, որ մեր համակարգը եւ այլն սովետերը, պետք չի այդ ամեն ինչը շատ կոնկրետ գրեք։ Այստեղ շատ բան չեմ ուզում ասել, այստեղ նույնպես հղումներ կան, որը ձեզ հարկավոր կլինեն, որ դուք կարողանաք դրա մեջ մտնեք, ավելի շատ ստանաք ինֆորմացիա, որ գաղափարը ավելի լավ տեսանելի լինի ձեզ համար։ Հարցեր ունեք դուք, ով հետաքրքրված է այդ ծրագրով ընդհանրապես։ 3, 4, լավ է, բանկերան, բայց երևի դուք էլ, ձեր մոտ, պայման մենք պետք է, այո։ Պետք է հասկանալ ինչքանով հնարավորություն ունենանք այդ ամենին տեսքոլում մասնակցելու, մի հատ նախնական կուզենանք հասկանալ ինչպես դա կարելի է ծորեն գլխավոր մասերը, ճիշտ է դուք ստեղ ներկայացրեցիք, այսքան որ այս ամենին շատ քիչ եմ ծանոթ։ Այո, ավելի մանրամասների կարիքների, բայց հետագայում հաստատ հետաքրքրված ենք, մենք խոսում ենք Yerevan պետական համալսարանի, ուրեմն applied mathematics, statistics and data science, այս ծրագրի մասին ենք խոսում, մագիստրական ծրագրի մասին, պետական համալսարանում իրականացվում է այդ մագիստրական ծրագիրը առանց որևէ մի կապ եվրոպացիների հետ կամ եւ այլն։ Հիմա ինչ պետք է, ինչ քայլեր կարող են իրանք անեն, ուրեմն կարող են ինտերնետով, կարող է ձեր համալսարաներում նույնը ինչ որ մի հետաքրքիր մի ծրագիր կա, որ շատ լավ որակով ուրեմն մշակված է եւ այլն, ուրեմն պետք է գտնել եվրոպացիներին։ Ինտերնետով կարելի է տալ search, անվանումով, որտեղ, որ համալսարաներում Գերմանիայում, Իռլանդիայում, չգիտեմ, գուցե Մալտայում կամ Հոլանդիայում կարող է լինի այդպիսի մի եւ իրանց գրել, որ դուք այդպիսի մի հետաքրքրություն ունեք իրանց հետ, քանի որ իրանք նույն ծրագիր են իրականացնում, հասկանալի է նույնը չի լինի մեր հետ, միշտ տարբերությունները լինում են կրեդիտների հետ կապված եւ այլն եւ արդեն սկսել ուրեմն իրանց հետ առաջ գնալ, բայց անպայման դրա մեջ պետք է մտնել, բայց քանի որ շատ հաճախ դուք շատ զբաղված եք լինում, պետք է ունենաք ձեր
co-workers, հա, ասիստենտներ լինեն, ձեր գործընկերներ լինեն, ում հետ որ դուք միասնական այդ հարցը քննարկում եք։ Ամեն ինչը մի վերցրեք ձեր վրա, դուք կարող եք գաղափարներ տալ, բայց պետք է մեկը լինի, որ կարողանա այդ գաղափարները շատ արագ, այսպես ասած, վերագրի, ուրեմն գրության եւ այլն։ Համագործակցության հետ կապված արդյոք կարևոր է նախկին համագործակցության պատմությունը, այսինքն տեսեք դուք ասում եք search տալ, գտնել նմանատիպ ծրագրեր եւ այլն, եթե համընկնի միասին գուցե համաձայնվեք, բայց որքանով որ ես տեղյակ եմ, նաեւ ուսումնասիրում են նախկին համագործակցության փորձը։ Հիմա օրինակ ԵՊՀ-ի դեպքում ավելի ճիշտ չի լինի օրինակ ուսումնասիրեն ԵՊՀ-ն նախկինում այդ ոլորտում որ բուհերի հետ է համագործակցել եւ արդյոք արդյունավետ համագործակցություն եղել է թե ոչ եւ այդպես կառուցեն համագործակցությունը։ Սա կարևոր է մեր համար էլի հասկանալու արդյոք 0-ից ընդհանրապես որևէ պատմություն չունենալով որևէ բուհի հետ արժի դիմել, թե փնտրենք մեր համագործակիցների մեջ։ Շատ կարևոր հարց է բարձրացնում Արևիկ ջան։ Դա միշտ լավ է, երբ որ դուք արդեն այդ համագործակցությունը ունեք, ձեր մասին գիտեն, նախկինում դուք միասնական աշխատել եք, ինչ որ մի ծրագրում կամ եւ այլն, դա նախընտրելի է, որ դուք արդեն այդ կապերը ունեք, բայց շատ ու շատ հաճախ ոչ մի կապ չկա։ Հիմա 0-ից իրանք պետք է աշխատեն, ուրեմն պետք է գտնեն այդ կապը Եվրոպայում, հա, ոնց կարող են գտնեն, ինտերնետը, խնդրեմ, մեր օֆիսները նույնպես, մենք կարող ենք գրենք, բայց ճիշտ ասած ավելի ճիշտ կլինի, որ այդ դասախոսական այդ կազմը, հա, կարողանա search անի, որ անմիջապես գրի, որովհետև հիմա նայեք, ինձ օրինակ գրեն մեր օֆիսին, հա, գրեն ասեն, որ չգիտեմ, օրինակ ճարտարապետաշինարական ինչ որ մի ոլորտ է կամ seismic ոլորտը, հիմա դուք կարող եք մեզ reliable partner գտնեք։ Հիմա մենք ինչ ենք անում, ասում ենք տակ, մենք ունենք համալսարան, եկեք մենք զանգենք սրան, ու սկսենք մի օր, մենք կարող ենք 1-2 օր դրա վրա ծախսենք ժամերով, որ գտնենք այս մի մարդուն, այս մի, չգիտեմ, կազմակերպությունը, որը կարող է հետաքրքրված լինի եւ այլն, բայց կարող է եւ հետաքրքրված չլինի, երբեք չգիտեք։ Դրա համար ճիշտ ասած լավ կլինի, որ դուք անեք սկզբից այդ search-ը, եթե դուք 0-ից եք սկսում։ Հետո արդեն, բայց մենք էլ մեր տեղից մեր անունից նույնպես ամեն ինչ կանենք, որ կարողանանք ձեզ օգնել, որտեվ նայեք, քանի որ միջազգային այդ online-ումը այդքան մեծ է, որ շատ համալսարաններ կարող են ասեն, չգիտեմ, իռլանդական կամ որևէ մի ասում են, գիտեք ինչ, մենք հիմա Բրազիլիայի հետ ենք ուզում աշխատենք, կամ Չինաստանի հետ։ Մեզ չի հետաքրքրում, օրինակ սովետ, այսպես ասած, այդ տարածաշրջանը։ Եվ այլն, շատ դժվար է ընդհանրապես լինել տեսանելի եւ ճիշտ է, որ պետք է զարգացնել այդ կապերը, ինչ որ դուք ունեցել եք կամ ունեք։ Շատ ճիշտ է եւ միջազգային օֆիսը ձեզ կարող է ասել, բայց եթե մինչև դա չի ասել կամ հետաքրքրություն չի եղել, որտեվ իրանք են կուտակում էլ այդ ինֆորմացիան, իրանց են գրում եւ այլն, կարող է գրել են ինչ որ մի օր, կարող է գրել են, մենք չգիտենք։ Այլ պրոֆեսորի ներգրավվածության հետևանքով է, բայց այնտեղ ոնց որ մեքենայական վրա չի շեշտը, մեր ծրագրում շեշտը մշակույթի վրա, որ ստեղծան Հայաստան նորեն այդպիսի ծրագրեր հիմնվում էլեկտրոս հավաքածություն ունենալու այս ռուսական ծրագրերը, դա սկսել է մարդաբերական ծրագրեր ապահովել, ուսանողներում, այդ առումով շատ համագործակցություն այլ ուղիների հետ չկա, առասարակ կան մեկ այլ ծրագիր, որ ուսանողներն հասցնել են Հիմա ստեղերի եմ նշում, շատ կարևոր է, որ դուք ձևավորեք մի խումբ մարդկանց, որոնք կզբաղվեն դրանով։
նորից եմ ասում, դա ձեր այսպես ասած վаш ապլոդ, էլի, ում վրա դուք կարող եք հիմնեք։ Եվ իրանք կարողանան ձեզ օգնեն, առաջ տանեն, այդ կապերը կարիսպանդենցիա որովհետև եթե դուք շատ զբաղված եք ձեր տեղում կամ գուցե մի այլ ուրիշ տեղում, որ դուք պարտավորություններ ունեք եւ այլն, դուք պետք է անպայման այդ խումբը ստեղծեք։ Գոնե երկրորդ հոգի, երրորդ հոգի, որը գիտի ծրագրի մասին, ինքը հասկանում է ինչ պետք է անել, ոնց եւ բան, որովհետեւ շատ գիտեք ինչ, շատերը պետք է գրեն այս ծրագրերը, որովհետեւ դա շատ գայտա դա մի հնարավորություն է եւ չպետք է մտածել, որ ոչինչ լավ հաջորդ տարի, հիմա մի կորցրեք այդ ժամանակը, որովհետեւ հաջորդ տարի 3 անգամ ավելի շատ դիմորդներ կլինեն։ Հիմա ավել դեռ այդքան շատ չեն։ Վաղը ոչ թե 148 կլինեն, կլինեն 350։ Դրա համար ավելի դժվար կլինի ստանալ։ Իսկ եթե դուք դա հիմա անեք եւ ստացվի, вы видите на другой уровень. Շատ էլի շատ շնորհակալություն հարցի համար, չէ, ոչ մի պրիորիտետները այստեղ տենց չեն գործում, չկան, որ հատուկ ինչ որ այս մի ոլորտը կամ այն մի ոլորտը, չէ, չկան։ Ընդամենը դուք պետք է տեսնեք, որ ծրագիրը ձեր համալսարանում, որը կարող է արժանանա, այսպես ասած, առաջադիմաց ավելի պրոգրեսիվ ծրագիր է, որ ձևավորվել է, որովհետև ֆակուլտետները տարբեր են, ծրագրերը իրականացնողները տարբեր են, եւ այլն։ Օրինակ, ես հիշում եմ, որ Yerevan պետական համալսարանում դա գենետիկայի եւ կարծեմ էլի կենսաբանության ինչ որ մի ծրագրերից մեկը, որը հավատարմագրում է անցել, այդ մի քանի տարի առաջ էր, որ համարել են, որ ամենալավ մշակված ծրագրերը դրանք են եւ իրանք ավելի շուտ կարող են ստանալ։ Ուրեմն այդ ամենը ինչ որ դուք կարող եք նախատեսել, կարող է բերի հենց Erasmus Mundus-ի համատեղ մագիստրական ծրագրեր։ Ես շատ կարճ, ես չեմ ուզում ձեր ժամանակը խլել, արդեն մենք ուրեմն ծրագրերը արդեն 20 տարի է որ գոյություն ունեն, իրանք փակվում են, նորերն են դուրս գալիս, մեր համալսարները էլի եմ ասում, որ ոչ մի անգամ այս ծրագրերում չեն ընդգրկված եղել, որտեղ որևէ մի համալսարան իրանց չեն հրավիրել, այսպես ասած, կոնսորցիումի մեջ, բայց փաստորեն առաջ ինքը կոչվում է Erasmus Mundus Joint Master Degree, հիմա կոչվում է Erasmus Mundus Joint Masters, այսպես է կոչվում ծրագիրը, եւ դա իրականացվում է կամ մի տարով, նայած ոնց է, մի տարի կարող է լինի 1.5 կամ 2 տարի, շատ արագ դնամ, ուրեմն առնվազն 3 համալսարան, առնվազն մինիմում 3 համալսարան, կա ծրագրեր, մագիստրական, այդ համատեղ մագիստրական, որտեղ 20 պարտներներն են, տարբեր, կարող է լինի եւ Ճապոնիայից, Ճապոնիա, Դանիա, Լատինական Ամերիկա, այդքան ֆանտաստիկ մի հատ կոնսորցիումներ են կան, հա։ Ընդամենը 3 ծրագրեր եւ ինչ որ ասեցի, բոլոր պրոցեդուրաները պետք է համահունչ լինեն, նախատեսված լինեն, միասնական ուրեմն մշակված լինեն, այդ արդեն հասկանալի է, որովհետեւ դուք որպես մասնակից այդ համատեղ մագիստրական ծրագրերի, դուք դառնում եք կետ, որտեղ որ գալիս են ուսանողներ, պոտենցիալ ուսանողները տարբեր ուրիշ երկրներից, ինչքան ձեր մակարդակը պետք է ու շատ դժվար է ընդհանրապես ստանալ այդ ուրեմն ֆինանսավորումը, որ կարողանաք իրականացնեք joint degree կամ multiple degree, ուրեմն ամեն մի հիմա ծրագիրը առաջ այդքան չէր, 74 ամիս պետք է տևի, 74 ամիս, ու դա պետք է իրականացնեք այս տարիների ընթացքում 6 intake, առաջ ասում են intake, հիմա ասում են addition, то есть
6 անգամ դուք պետքա call անեք, ուսանողներին հավաքեք տարբեր երկրներից։ Այդ ձերում պետքա լինի մոտավորապես 50% եվրոպացի, 40-50 եւ ուրիշ 50 կամ 60% միջազգային, հա, ուսանողներ, տարբեր տեղերից։ Եվ դա մրցույթ շատ հենց բոլոր լավ, ես շատ չխոսեմ։ Ուսանողները շատ հետաքրքրված են, ամեն օր մեզ զանգում են, բայց անհատները ամեն մեկը ձեզանից կարող է դիմել այդ համատեղ մագիստրական ծրագրեր, բայց ինչ որ մենք հիմա խոսում ենք, մենք ուզում ենք, որ դուք որպես համալսարան իրականացնեք այդ համատեղ մագիստրական ծրագիրը, ոչ թե լինեք, այսպես ասած, օգտվող, հա, ուսանող լինեք, բայց ներգրավեք։ Ընդհանուր մի ծրագրի արժեքը 1,800,000 է, մոտավորապես։ Եվ ամեն մի ուսանողը, որը ընդգրկված է, եթե evaluation-ը եւ այլն գնահատումը ստանում է, ինքը 1,400 եվրո է ստանում ամսական։ Ամեն ինչը այնտեղ մնալը, եթե ինքը պետք է գնա ունակ Ֆրանսիա կամ Հոլանդիա կամ էլ չգիտեմ Ֆինլանդիա կամ էլ Լիտվա, մի տարի այնտեղ մնա կամ հետո առնվազն 2 տարբեր համալսարաններում ինքը պետք է սովորի այս ծրագրերը, այդպիսինն են եւ իրանք շատ մեծ պրեստիժ ունեն, հա, ընդհանրապես իրանք առնվազն 2 կամ 3 տեղերում են սովորում, իրանք դառնում են գրող մի համալսարանի ուրիշ համալսարան, մի տարի կամ էլ 2 կիսամյակ կամ էլ մի կիսամյակ իրանք մի տեղում են, նայած ինչպես եք դուք կառուցում ձեր համագործակցությունը։ Այդ ուսանողների օրինակ 30-40 հոգանոց խումբ, որոնք տարբեր երկրներից են, եվրոպացիներ կան եւ հավաքվում են սկզբից մի տեղում, օրինակ Լեհաստանում, օրինակ, չգիտեմ, Գերմանիայում կամ Պորտուգալիայում մի կիսամյակ միասին սովորում են, հետո իրանք փոքրիկ խմբերով բաշխվում են ըստ կոնսորցիումի, կարող է լինի 20 մասնակից, բայց իրանք գնում են այլ ուրիշ 5 համալսարան կամ 3 համալսարան, միևնույնն է, իրանց ուսումը շարունակում են այլ ուրիշ համալսարաններում, հա։ Հետո երրորդ նույնպես կարող է լինի համալսարան։ Եվ հետագայում իրանք արդեն իրանց թեզը գրելուց եւ այլն ստանում են համատեղ մագիստրական դիպլոմ կամ էլ double degree diplom, multiple degree diplom։ Լավ, հիմա շատ բան չխոսեմ, բայց ամեն մի ուսանողի համար, եթե ինքը սովորում է, 2 տարի մոտավորապես, ինքը ստանում է 33,600 եվրո։ Դուք պատկերացնում եք, այդ ինչ մեծ թիվ է։ Ամեն ուսանող, եթե ինքը որպես կրթաթոշակ է ստանում, ուրեմն այս ամբողջ 2 տարվա մեջ մի ուսանողի համար, ես ինչ եմ ֆինանսական հարցերը ձեզ մի քիչ ասում, չեմ բացատրում այդքան էլ մի քիչ ասում, որ դուք գոնե հասկանաք, թե ինչ գումարի մասին է խոսքը եւ ինչ պատասխանատվություն եք դուք կրում ամեն մի ուսանողի, որը ստանում է կրթաթոշակ, որտեվ կան դրանք, ովքեր որ կրթաթոշակ չեն ստանում։ Բոլորը չէ որ ստանում են կրթաթոշակ այս ծրագրերով։ Կեսը չի ստանում, կարող է լինի 30 intake, ասեմ թե այդ 30 ուսանող 10 են ստացել այդ կրթաթոշակը, ուրիշները չեն ստանում։ Իրանք կամ իրանք են այդ գումարը տալիս, կամ կազմակերպությունը, որտեղից են իրանք, այդ չի հարցը, հա, բայց այդպես կարող է լինել։ Ուրեմն երկու խոսքով ասեմ, որ այդ ապլիկանտները, որոնք եղել են 21 թվականին այս տարի, ուրեմն առաջի տեղը զբաղեցրել են ֆրանսիացիները որպես ապլիկանտ, որպես դիմորդ համատեղ մագիստրական ծրագրերին, հա։ Երկրորդը դա ուրեմն իսպանացիներն են, պորտուգալացիներ, բելգիացիներ, գերմանացիներ եւ այլն, հա։ Իսկ պարտնյոր երկրները ավելի շատ են, մի քանի անգամ ավելի շատ, ու տեսնում եք այստեղ Ֆրանսիան է, չեմ հիշում,
Իսպանիան, Իտալիան, հա, Իտալիան, Իսպանիան, Պորտուգալիան եւ այլն։ Այստեղ դուք կտեսնեք Ռուսաստան եւ Ուկրաինա, այստեղ իրանք են կան այդ ապլիկացիաների մեջ։ Ասում եմ, մենք այս տարի մենք չգիտենք ով է հաղթեր։ Մենք երևի կիմանանք, որովհետև մի շաբաթ առաջ որ լսել էինք այդ ուրեմն տեղեկությունը, դեռ չեն վերջնական, որովհետև հիմա partnership grant agreement-ն ստորագրում եւ բոլոր փաստաթղթերը պետք է լինեն։ Կարող է պատահի փաստաթղթերը ինչ որ մի համալսարանի չլինեն ու դա արդեն իրանք չեն կարող վերջնական համարեն, որ այս մի ծրագիրը անցավ։ Համար պետք է շատ զգուշ լինել։ Աջան Վրաստանը գիտեք պետք է լիներ, բայց ինքը չկա ստեղ, չգիտեմ, ես նայեցի շատ ուշադիր, բայց Վրաստանը չկար։ Չէ, Վրաստանը կար, Իլիայի պետական համալսարանը ինքը ընդգրկված էր համատեղ մագիստրական ծրագրերին, բայց այդ ծրագիրը արդեն վերջացավ մի տարի առաջ։ Հիմա նորի մեջ ինքը չկար երևի, եւ ստեղ ես էլ չգտա այդ ապլիկացիաների մեջ, հա։ Բայց այդ measures նախագծերի մեջ իրանք կային Ռուսաստանի հետ, Ուկրաինայի, Մարոկոյի եւ Հորդանանի։ Ժոջան, վերջի սլայդն է։ Դու կարող եք գրել, եթե հարցեր ունեք այս email-ով։ Ես շատ մեծ հույսեր ունեմ, որ շատ հոգնածուցիչ, բայց կարծեմ, որ ինչքան որ հնարավոր էր մենք կարողացանք ձեզ տեղեկացնել, թե ինչ նորություններ կան։ Ձեզանից է կախված հիմա։ Մենք պատրաստ ենք գնալ ձեր համալսարաններ հունվարին ավելի շատ, որ մանրամասնենք, հարցերին պատասխանենք, պրեզենտացիաներ անենք, որովհետև մենք ուզում ենք այդ հորիզոնական իրավիճակը տեսնենք, հա։ Ոչ թե 1, 2, 3, 4 հոգի ամբողջ համալսարանից, որոնք հասկանում են այդ ամենը, բայց ավելի շատ ամեն ամբիոնում, ֆակուլտետներում գոնե մի քանի հոգի, որոնք պատրաստ կլինեն, հետաքրքրված կլինեն եւ այդ պոտենցիալը պետք է զարգացնել։ Спасибо за внимание. Հարցեր եթե ունեք։ Շնորհակալություն Իբիս կենտրոնին, շնորհակալություն Սերգեյ Ռուստամովին եւ Հայկին ձեր շատ սիրուն լավ աշխատանքի, շատ պատշաճ, շատ կազմակերպված, շատ շնորհակալություն ամեն ինչի համար, ինչ որ դուք արել եք այսօր մեզ համար։ Շնորհակալություն։ Вопрос камера.